մարդկությունը զարգացել է բամբասանքից, որովհետև այնքան են ուզեցել բամբասել, կոմունիկացիա են հնարել։ Հաստատ ոլորտներ կան, աննորմալ վատ կոմունիկացիա է, շատ վատ հաճախորդների սպասարկում է, բայց իրանք տասնամյակներով աշխատում են։ Կոմունիկացիան հաղորդակցություն, դա քթի ծակ է և քրիստոնեություն։ Մոռանում ենք, որ Հայաստանը շատ աղքատ երկիր է։ 14-ից 17 տարեկան, հա, դեռահասները միջինում գիտեն ընդամենը 15 մասնագիտություն։ Ու ես գիտեմ ընտանիքներ, որ իրանց համար երեխու ուսումը ամենակարևորն է, բայց իրանք ֆինանսապես չեն ձգում դա, վարկով են երեխուն դպրոց ուղարկում։ Դու հետ Խադավիկի մոտ եղել ես, կամ ինչ-որ պետական համակարգ սանկել ես։ Ես տուն եմ նոր ռեմոնտ արել։ Գալավ, տուն ռեմոնտ արել ես։ Ինչ է, այդ կաշմար է։ Բարև ձեզ, այսօր մեր հյուրն էր բիզնես հաղորդակցության և բիզնես ռազմավարության դասախոս Սերգեյ Թանթուշյանը։ Նրա հետ զրուցել ենք հաղորդակցության մասին, դրա կարևորության մասին, ինչ սխալներ ենք մենք բոլորս թույլ տալիս, ինչպես կարող ենք այդ ամենը շտկել, երեխաների դաստիարակության, շփումների և այլ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք լայք կոճակը և եթե հաղանում եք այն, ինչ որ մենք անում ենք, մեր նախագծին ֆինանսապես կարող եք աջակցել Patreon-ի միջոցով։ Շատ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր դա արդեն անում են։ Մեր ոդկասթի գլխավոր գործընկերն է Hexact ընկերությունը, ում կողմից այսօր ևս ունենք նվեր գիրք, Dan Ariely Predictably Irrational գիրքը, որը իմ սիրելի գրքերից մեկն է, ես որ գրեք ձեր կարծիքը և լավագույն մեկնաբանությունը կընտրվի մեր հյուրի կողմից։ Ինչպես նաև արդեն գործում է մեր օնլայն խանութը rearrange.club հասցեով, որտեղ կարող եք գնել rearrange-ի շապիկներ և այլ հետաքրքիր աքսեսուարներ։ Գնացինք։ Ինչ է կոմունիկացիան։ Հաղորդակցությունը։ Կոմունիկացիան հաղորդակցություն, դա քթի ծակ է և քրիստոնեություն։ Ասեմ քեզ, որովհետև դու կոմունիկացիա ժառանգ հիմնական պրինցիպը ինչու՞ է, որ դու պետք է վերաբերվես դիմացիներին, ոնց որ կուզեիր, որ քեզ վերաբերվեին։ Հա, այսինքն եթե դու օրինակ շփվում ես խառը, վատ, անհասկանալի, ոչ օգտակար, ուրեմն դու վատ քրիստոնյա ես, դու վատ լավ religious մարդ ես։ Հիմա դու պետք է մաքսիմալ սիրես իրան, իր համար հեշտացնես, պարզացնես ամեն ինչը, այնպես ոնց որ կուզեիր, որ քեզ դա բացատրեին։ Ու եթե դու վատ կոմունիկատոր ես, եթե դու, այսինքն սպասի նորից ասեմ, եթե քո կոմունիկացիան չհասկացան, իրանք չեն դեբիլ, դու ես վատ կոմունիկատոր, այսինքն որ դու չկարողացար այնպես բացատրես, որ մարդիկ հասկանան քեզ, ախպեր ջան։ Հետո գիտես, նաև վատ կոմունիկացիան դա մեծ ամտություն է։ Այսինքն դու իբբսի ինչի տեղ ես քեզ դրե, որ ես պետքա նստեմ, ժամանակս ծախսեմ, ուշադրությունս կենտրոնացնեմ, քեզ հասկան, բան ունես կոմունիկացիան, դու ես չես սկսել այս կոմունիկացիան։ Անենց արա, ես հասկանամ, ախպեր ջան։ Ճիշտ չեմ ասում։ Այո, ճիշտ ես ասում։ Բա օրինակ, չգիտեմ, բիֆոր ուսանողները գալիս են առաջի դասնա, դու փորձում ես իրենց բացատրես հաղորդակցությունը, կոմունիկացիան ինչ է։ Եթե ոնց հասկսում եք քրիստոնեությունը, չեմ ասում, որ քրիստոնեությունը չեք սկսում աղոտքով մեր դասը։ Գիտես ինչ եմ բացատրում, ասում եմ, որ ինքը շատ բնական բան է, չէ՞, այս մենք ինչով ենք կենթաններից տարբերվում հիմնականում, նրանով, որ կարողանում ենք, ոնց որ ասում էր մեր հրյա բանը, ոնց էր անունը, Սապիենսի, Նոա Հարարի, Յուվալ Նոա Հարարի, ասում է, որ այդ հենց այդ communication-ն է, չէ, որ այդ բամբասանքից է, չէ, հիշում ես, որ ասում է, շատ խնդալու մոմենտ էր այդ, որ ասում է, մարդկությունը զարգացել է բամբասանքից, որովհետև այնքան են ուզեցել բամբասել, կոմունիկացիա են հնարել։ Հիմա մենք շատ մարդ ենք նրանով, որ կարողանում ենք իրար հետ կոմունիկացվենք, ստեղծենք իմպերիաներ, ստեղծենք ինչ-որ բրենդեր, այդ Peugeot-ի օրինակները լավ, որ ասում Peugeot գոյություն չունի, դա բրենդ է, դա storytelling է, դա մտածը, մարդիկ պայմանավորվել են, որ ինչ-որ Peugeot գոյություն ունի, կամ Coca-Cola, ու բոլորը հավատալի են մնում այդ բրենդերին, չէ՞։ Կոմպետություն։ Կոմպետություն, կամ ռիլիգիա։ Հա։ Չէ՞, կապիկներից ոչ մեկ չի մտածում, հենց 10%-ը բանաններից տամ,
ինչ որ մի հատ մեծ կապիկական բանին, չէ, տանը, որ հետո որ մեռնեմ, այտենց այն մյուս կապիկների ավելի լավ աշխարում, ինձ լավ վերաբերում, չէ, բանաններ Սկրուջ Մակդակի պես, չէ, թրդի բանանների մեջ, հիմա ուզում եմ ասեմ, մենք մարդ ենք նրանով, որ կարողանում ենք կոմունիկացիա, այսինքն դա շատ բնական բան պետք է լիներ մեր համար, բայց արի ու տես, որ we suck at communication. Հա, դքան էլ լավ չի ստացվում բոլորին, վաբշե, շատերի մոտ. Իսկ բիզնեսում, որ վաբշե չի ստացվում, որովհետև բիզնես կոմունիկացիան ինքը ուրիշ expectation-ներ ունի. Սպասելիքներ, հա? Ուրիշ սպասելիքներ ունի, դիմացինը, այսինքն, ինչ սպասելիք ունի, որ դու կլինես կարճ, հակիրճ, որ նույն բանն է, կարճ, կոնկրետ, to the point, հարգելով իր ժամանակը, արագ կբացատրես, կգնաս։ Հա, ու ես օրինակ, ես վերջերս training-ի անում անձնակազմի համար, ոնց ճիշտ email գրել կամ email-ները ստուգել, որ թվում է թե պարզ բան է, բայց այդքան է պարզ չի, օրինակ email-ի վերնագիրը ինչ գրես, առաջին նախադասությունը ոնց գրես, այդ ինձ կանչի սաղ բացատրեմ էլի, հա, կկանչեմ, արարնեց լավ եմ բացատրում, ես այդ ավել, կարա սենց իմա սկսես, այդ հաց ու ջուրն է ասեմ քեզ, հաց ու աղն ոնց են ասում, չգիտեմ, հաց ու ջուրը էլի, հա, թե հաց ու կարակ, ես պրոստը պանիր չեմ սիրում, այդ տիպի մետաֆորաներից է, կարա ասես բան, եղու բրինձը, հա, լսի, դե ինչ բացատրեմ, ինքը ոնց որ մի քիչ common sense-ա, քթի ծակելը նաև, այսինքն այդ email-ը, բայց քթի ծակը, որ երբ որ դու ասում ես քթի ծակը, ես ոնց եմ դա պատկերացնում, որ դա ինտերնետ տրված է, քթի ծակը ինձ թվում է տենց ձեռքբերովի չէ, էլի, իսկ ինձ թվում է ձեռքբերով, բայց լավ կոմունիկացիան ձեռքբերովի է, ինձ թվում է քթի ծակն է ձեռքբերովի, այսինքն լավ, օքեյ, դու կարաս ելնես շատ խելացի, էքստացի շատ մեծ խնդիր է, այդ IQ-ն որտեղից է բաբշե գալի, իցնեյացնա IQ տեստը, հա, բաճի IQ տեստը, որ հիմարությունը հաստատ, բայց դու ասենք խելոք ես ծնվում թե դառնում, այդ իմ համար շատ մեծ հարց է, չկա, ես լիքը science եմ կարդացել, պատասխան չկա, գիտես մեկ էլ մի հատ ինչ օրինակ scientific bank կար ստացիա, ասում է, որ կախված է քո ծնողների սոցիալական դրությունից քո IQ-ն, որտեվ ասում է դու փուճ ժամանակ ինչքան բառ ես լսում, իսկ ավելի հարուստ, լավ, բարեկեցիկ ապրող մարդիկ ավելի exposed են, ավելի sophisticated conversation։ Երբ որ դու օրոգիշեր աշխատում ես, ժամանակ չունես երեխուդ համար գիրք կարդաս։ Ճիշտ է, բայց ամեն հարստանում ես, թորանդ համար միշտ որ հարստանում ես, բայց օրինակ այդ ուսումնասիրությունը ես էլ եմ կարդացել, ինչի մասին է, որ միջին դաս, միջին կլասի մարդիկ, ոնց որ հիմնական 9-ից 6-ն են աշխատում, 9 to 5, 9-ից 5-ը, ու երեկոյան իրանք կարողանում են ժամանակ անցկացնել իրանք երեխեքի համար, գիրք կարդան, այդ տանը գիրք կա, այդ տանը գիտեն կրթությունը ինչ է, ու այդ երեխեք ավելի շատ բառ են լսում, նշանակում ավելի շատ ինֆորմացիա են ստանում, մինչև դպրոց գնալը, ավելի շատ նեյրոններ իրանց համար մոտ զարգանում, ու իրանք արդեն մինչև 5-6 տարեկանը ուրիշների հանդեպ ունեն առավելություն։ Հիմա, որ ասում եմ քթիցակ, ինձ թվում է վսյոտիկի այդ քթիցակը փորձի վրա է ձեռք բերվում, չէ, այսինքն դու մի անգամ վատ կոմունիկացիա արեցիր, քթից ստացար, ասին ախպերս գիժես, ինչես չես խոսում, գնա մի հատ հավաքվի, հետ արի, հավաքվում ես, գալիս ես, փորձում ես երկրորդ անգամ, ու տենց քթի ծակը ճկունությունդ մտքի արդ աշխատացնես, փորձում ես, ուզում ասեմ ինքը տենց ինչ-որ մեկը չի ամպերը բացվե ու տենց 10 կոմունիկացիայի օրենքները տվե մարդկության, չէ, ինքը փորձով տենց ոնց ավելի հեշտ, վայ, որնա շորտքատը ոնց են ավելի լավ հասկանում, տենց ձևավորվել է ինչ-որ մի հատ, չէ, տրադիցիա, հա, հա, բայց նա օրինակ ասում ես փորձում ես, լավ չի, քթից տանում ես, չէ, բայց այսօր չգիտեմ, դու հեչ Խադավիկի մոտ եղել ես, կամ ինչ-որ պետական համակարգ սանգել ես, ես եմ նոր ռեմոնտ արել, կա լավ, տուն ռեմոնտ արել ես, այդ կաշմար է, ասում բախի չէիր ասում, ինչ պտի ասեր, օրինակ պատերը դուզում ես գիպսակարտոն թե բլոկ, ես ասում ես չգիտեմ, ասում ախպեր բա մենք որտից իմանանք, ասում ոնց, դ
դու ինձ պետք է educate անես, ես օրինակ եթե դու ինձ գաս ասես, չգիտեմ, ասենք presentation-ը այս ձևով անեմ, թե այս auditorium-ը սա է, ես կասեմ երևի sense, որովհետև ու հետո կամ որ երևի sense, որովհետև իսկ դու քո մասնագիտական ոլորտում եմ ես գտնվել, ասենք շատ ափսոս որ տենց է կյանքս դա, բայց եկել եմ քո դուռը, տախպե ջան, ինչի՞ չկա այդ, կստացի մեր ազգի մեջ երևի չկա, գիտես, այդ share-ը, share անելը, կիսվելը, ասինքն մենք մի անգամ ես երբ որ IDEA-ում էի աշխատում, մենք դենց հիանալի պրոյեկտ էինք մտածել, բայց չիրականացավ, կոչվում էր վարպետների պրոյեկտ, հիմնական դժվար որն էր այդ պրոյեկտը, որ պետքա գնայինք գյուղերով բան վարպետներ գտնեինք, ասեինք ախպերս դու ամենալավ, չգիտեմ, փայտագորսնես կամ կաֆեշիկնես, դաժե ժամանակակից պրոֆեսիաներն է, արկես փող սովորածրա, ես 5 երեխու, երեխեք առեք ձեզ փող, որ ոչ թե դուք գնաք, չգիտեմ, կանգնեք ու ծխեք ու նայեք մի կետին, այլ գնաք ու սովորեք կաֆել խփել, օրինակ, շատ լուրջ բան, բայց լավ պրոյեկտ է, չէ՞, դժվարությունը գիտես ինչու՞ մեր կայացել, մենք կամ այդ կիսվելու կուլտուրան, հա, ունեցող կամ ցանկությունը մարդ չենք կարողանում գտնենք, որովհետև այդ մարդիկ հիմնականում ներվայնացած, ճշփվող եւ հետո ինչ դարձնեմ գլխից մի հատ էլ կանկուրետ, այդ մտածելակերպն է շատ ափսոս է, դեռ սոցիալական վիճակն է դրան դեր, դե հա, միշտ պրիչինաներ կարաս գտնես, հա, դե պատճառները պետք է հասկանաս խիադա տենց դառը, արա, բայց ինչ չի հետաքրքրում խիա պատճառները տենց դառը, այնշն հետաքրքրում, արա, դե որը տենց հա, պետք է այդ հիմա լավ պատճառը ինչ որ պատճառ կա օբյեկտիվ, բայց ինչ որ պահից պետք է դուրս գալ, չէ՞, այդ դրանից, այսինքն ինչ որ մեկը պետք է ինիցիատիվա ունենա, ասի ախպեր պատճառները չի հետաքրքրում, դավայ մի հատ փորձենք դուրս գանք այս իրավիճակից, օրինակ ես իմ ախպից չենք խոսում, չէ՞, իմ ոչինչ հասկացա, իմ հետևից օրինակ հավաքեմ այստեղ որ գցել է, դավայ վերցնեմ որ սիրուն լինի, էլի երեխս չմեծանա, ասենք ինպես կենթանի, հա, վերջը, հասկացա, իսկ եթե բան անենք, վերադառնանք հաղորդակցությանը, օրինակ ամենահիմնական խնդիրները հասարակության մեջ ինչն է, ստեմ հետ հաղորդակցության մասին կամ լավ կողմերը որն է նաև մեր հաղորդակցության, նայ, լավ կողմը շատ պարադոքսալ բան եմ ուզում ասեմ, իմ դիտարկումն է դա, որ կովիդից հետո մենք սկսել ենք շատ ավելի լավ շփվել, ավելի կոնկրետ, ավելի թիրախավորված, ինչի, որովհետև այդ աշխատող մարդկանց մասին, պրոֆեսիոնալների մասին եմ ասում, հա, երբ որ մենք ունենք այդ 40 թե 45 րոպե, հիշում ես, սահմանափակումը Zoom-ինի, Zoom-ի, հա, անվճարա 45 րոպե, Zoom-ինը մեր ծրագիրն է, կարիերներ զարգացման է, դրա մասին եք խոսանք էսա, Zoom-ը 40 րոպե, 40 րոպեվա մեջ դու պետքա տեղավորվեիր, դու չէիր կարա դես բլա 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 անես, չէ, հետո դրա համար մենք ինչ որ դուս վճարով են առնել, երկան ուզում ես, հա, դենց որ ինձ թվում է լավ մոմենտը այն է, որ մենք կովիդից հետո մի քիչ ավելի լավ ենք շփվում, հետո այս on-line-ում գտնվելն էլ մարդիկ սկսել են այդ աշխատանքի ու իրանց անձնական կյանքի մեջ բալանսը տեսնել, որտեվ եթե հասկանում ես, որ դու 24 ժամ աշխատում ես, աննդրել ես, որ հերակա ես աշխատում, բայց 24 ժամ email-ի վրա ես, մարդիկ սկսում են դա գնահատել, այսինքն էֆեկտիվություն, այ հիմա ես աշխատում եմ, այ հիմա ես հանգստանում, այդ լավ բան է, այդ լավ զարգացում է, նո վատը այնա, որ մենք դեռ չենք կարողանում ոնց որ գիտես ինչ անել, հարգել միմյանց, որտեվ քո կոմունիկացիայի մեջ այդ հարգանքը պետքա երևա, ես հիմա մի հատ վերլուծություն եմ անում ու փորձում եմ հասկանալ ինչու՞ է տարբերությունը բիզնեսի հաղորդակցության, բիզնեսների մեջ տեղի ունեցող հաղորդակցության եւ օրինակ հաճախորդների եւ այլ բիզնեսների եւ պետություն մնացած շահառուներ հաղորդակցության տարբերությունը նաեւ որ այստեղ կա որոշակի էֆեկտիվություն բիզնեսի մեջ, բիզնեսի մեջ, պետության մեջ կա որոշակի ցրողականություն ու տենց ինչ որ բարդ ստրուկտուրաները, որ նայում ես նամակների, 300 հատ նամակ ենք նայել, քաղաքապետարան, բան, ասես բան, որ քաղաքացիներին պատասխանում են, լոգիկան լրիվ
մարդկային, լոգիկային հակառակը, այսինքն մարդը ոնց է կարդում վերևից ներքև, այսինքն կարդումը պետք է որ կարդա եւ մենք պետք է գրենք հիմնական մեսեջը, հետո պետք է գրենք երկրորդականը, հետո ամենակիչ կարևոր մեսեջը։ Պետական կոմունիկացիայի 99%-ը նամակների, գրավոր կոմունիկացիա մասին խոսում, ինքը սկսում է ինչ որ նեպանյատնի բանով, հետո ինչ որ մի քիչ ավելի տենց միսուարուն է ստանում, հետո վերջում ամենակարևոր մասն է, երբ որ դու արդեն ուժասպառ ես եղել։ Եվ ոչ մեն ու պետությունից կստացի այդ վարակը տարածվում է դեպի օրինակ ապահովական ընկերություններից մեկը, ինձ նամակ է գրում։ Բա ապահովական դեպք է պատահել։ Գրել եմ, ասում եմ փոխհատուցեք, նկարագրել եմ իմ դեպքս, հետ նամակ եմ ստանում։ Հարգելի պարոն Թանթուշյան, համաձայն ձեր այսինչ թվի այսինչ նամակի, որում տեղի է ունեցել հետևյալ ապահովական դեպքը, ու ինձ երկու աբզաց նկարագրում են իմ իսկ գրած ապահովական դեպքը, ասում է, այսինչ կազմով որ նստեցին, չգիտեմ, խորհրդակցության, այսինչ մարդ է, այսինչ բաժնի պետ, այսինչ ճանը նստեցին եւ որոշեցին, որ չեն փոխհատուցելու։ Ինչի համար այդ սա, այս շատ թարս լոգիկա է մեզ մոտ այստեղ։ Այս ինչ ենք մենք ուզում անենք, ժամանակ ենք շահում, որ վատ լուրը չտանք, թե ինչ, բայց այդ վատ լուրը մեկա դու տալու ես, համել, բայց պրոցեսի մեջ ներվայնացրեցիր մարդուն։ Այս ինձ թվում է այդ է պրոբլեմ, որ մենք չենք հարգում դիմացինի ժամանակը։ Հա, այս COVID-ի ժամանակ բիզնեսը պրոֆեսիոնալները մի քիչ լավացրեցին ժամանակի տեսանկյունից, կառավարման տեսանկյունից, էլի զուտ էգոիստական իրանց, չգիտեմ, ինչ որ նպատակներից։ Իսկ այստեղ պետականում ցավոք սրտի դեր են հին սովետական տրադիցիաները։ Այդ փչում սովետական չի, ժամանակի, հին ժամանակի տրադիցիան, այդ Kissinger-ն է, չէ՞, ասել էր, if you can't convince them, confuse them։ Ինձ թվում է, այսինքն եթե չես կարա իրենց համոզես, իրենց ապակողմ որոշեցնում։ Հա։ Հիմա ինձ թվում է այդ ամբողջ մեխանիզմը աշխատում է այնպես ապակողմ որոշեցման վրա, պրոստը հիմա մարդիկ շատ ավելի տեղյակ են, իրանք աշխիք ավելի աղբյուրներ ունեն եւ այդ ապակողմ որոշիչ ինֆորմացիա շատ ավելի empowered են։ Լավ իրավաբանի նման է, որ մի քիչ ժամ խոսում ա, չես հասկանում ինչ ասած։ Դա ասում է $400։ Դե բայց հիմա մենք արդեն empowered enough ենք, այդ $400-ը չտալու, ասելու աղբերս հլը մի վարկեն, ինչի համար, ոնց, հլը բացատրի, տենց։ Մետա կոմունիկացիայի հիմա լավ տենդենսները եւ բացասականոտ տենդենսները, բայց գիտես, ես կարծում եմ մի քիչ էլի մեծամիտ կլինի, որ մենք հիմա նստենք, ես հիմա նստեմ, ասեմ, էս լավ է, էս վատ է, որովհետեւ ոնց որ դու երեխուն, չգիտեմ, 10 տարեկան նայես, ասես, կրանը չփագեց, ուրեմն ինքը բանա environmentally unfriendly երեխա է, դու քո սովորածնես։ Չի հարգում էկոլոգիան։ Որ սովորածնես, որ անի, այսինքն ինձ թվում է մեր մոտ ինքը ինտուիտիվ բան չի, էլի, դու պետք է այդ քթիցակը կամ փորձով զարգացնես, կամ էլ կարաս գաս, օրինակ, սովորես։ Բայց օրինակ քիչի մեր մոտ այդ արագ տարածում մտածել ես, օրինակ արտասահման, եթե բիզնեսը լավ կոմունիկացիա չունեցավ, ճիշտ չաշխատեց հաճախորդների հետ, զանգերին նորմալ չպատասխանեց, շատ արագ ինքը խաղից դուրս կգա, որովհետև իր մրցակիցները այդ բացը շատ արագ կլրացնեն։ Հաստատ ոլորտներ կան, աննորմալ վատ կոմունիկացիա է, շատ վատ հաճախորդների սպասարկում է, բայց իրանք տասնամյակներով աշխատում են։ Ինձ թվում է, որովհետև մրցակիցներն էլ են այտենց։ Հա, դուք կարող չկա անել, էլի դա։ Հա։ Եվ իմ ու քո պես մարդիկ, ովքեր որ օրինակ կպայքարեն, կսովորացնեն, կորոշեն, որ գնան ավելի լավ կոմունիկատորի մոտ, վերջը էլի գալու են իրանց մոտ։ Հա։ Գիտես մեկ էլ ինչի համար, որովհետև ինձ թվում է մեր մարքեթը շատ price sensitive է, ինքը գնին է նայում շատ։ Իսկ եթե դու ընտրում ես ցածր գին, դու չպետք է այլ differentiation, հա, պահանջես, այսինքն տարբերություն, ասես լավ սերվիսի, հա, եթե մեր մոտ հիմնական, իսկ դա նաև էլի գալիս է քո ասած սոցիալական երևի վիճակից, որ հիմնական կոմպոնենտը դա ֆինանսական բաղադրիչն է։ Մեկ-մեկ նստում տես մանրը բաներից բողոքում խոսում ենք, բայց մոռանում ենք, որ Հայաստանը շատ աղքատ երկիր է։ Ու այդ Երևանի կենտրոնից դուս շատ մեծ ավելի Հայաստան կա,
ու շատ շատ ավելի շատ մարդիկ են ապրում ու այնտեղ այնպես մարդ ժամանակ չունի իր կոմունիկացիայի որակի մասին մտածելի, որտեղ պիտի երկու տեղ աշխատի կամ իրեք։ Բայց իմ գիտես ինչն է իմ վարկածը, որ եթե դու ունես լավ կոմունիկացիա, ինքը քեզ արդեն բավականին տարբեր է դարձնում քո կոնկուրենտներից։ Հա, միանշանակ։ Օրինակ դրա մը դա վիժվանյայի համասախրանյայի հարցը։ Նա օրինակ ես իմ կոմունիկացիայի հետ հաղորդակցման վրա որակի վրա մեծ ազդեցություն է թողել Ամերիկա մի տարի սովորել, ընդամենը 1 տարի։ Ու դա մեծ առավելություն է, երբ որ ես հետ եկա, ու իմ համար շատ ավելի հեշտ էր աշխատանք գտնելը, իմ համար շատ ավելի հեշտ էր մարդկանց հետ շփվելը, որովհետև այդ շփման պրոֆեսիոնալ շփման ոնց որ հմտությունները ինձ այնտեղ սովորացրել էին, ու կարող ինչ որ մարդ ինձ շատ ավելի տաղանդավոր եղներ, շատ ավելի աշխատասեր եղներ, բայց ես այդ աշխատանք ստանայ, որովհետև ես իրենց լավ եի կարողանում շփվեմ կամ ինձ ներկայացնել։ Այսինքն ինքը իր ունեցածը չէր կարամ ինձ ներկայացնել, ոնց որ ես իմ ունեցածը կոպիտ ասած։ Ամերիկայում ինձ ծումա դրա վրա նաև բացի պրոֆեսիոնալ կոմունիկացիա, այսինքն պրոֆեսիոնալ կոմունիկացիա երկու բանից է դա բաղկացած, թե կոմունիկացիայի պրոֆեսիոնալիզմն է եւ թե ոնց որ առանձին պրոֆեսիոնալիզմն է, այսինքն աշխատանքային էթիկան է, and կանոններնա, որ դու որպես պրոֆեսիոնալ պետքա օրինակ չուշանա, ստաժը մի 10 րոպե շուտ։ Հա, եթե ժամ ասել ես, այդ ժամին արի, եթե ինչ որ բան խոստացել ես, այդ խոստումը տարա։ Եթե չի ստացվում, ազնիվ ասա, ժամանակ մի ձգի, այնպես կես ժամ պատմություն մի պատմի, մինչև հասնես նրան, որ ասես, գիտես ինչ, այն կարգին հաղորդման նման է, որ մեջքը սպաչի լրիվ։ Հա, ճիշտ է։ Ամեն օր եմ ես դրա հետ շփվում, այն արեք, չես պատկերացնում, ուղիղ ամեն օր զարմանում եմ։ Ոնց կարելի, ես մեբել եմ պատվիրում, ես ասում եմ աղբեր ջան, ես ինչ օրն ենք պայմանավորվում, ես դասախոս մարդ եմ մեծ, արդեն 40 տարի չեմ հավատում, բայց արդեն 40 տարի լիքը գործեր ունեմ, ամեն ինչ փորձում եմ հասցնեմ ու հասցնում եմ, այդ ամեն ինչի մեջ մեբելչի կս պետք է գա ժամը 4-ից 6-ը, բիշում չեմ ասել 4-ին կամ 5-ին կամ 6-ին, էլի նորից ճկուն եմ գտնվել 4-ից 6-ը, ինքը չի գալի, հեռախոսը չի վերցնում, հաջորդ օրը հեռախոսը չի վերցնում, ու ես շոկ, ես անընդհատ զարմանում եմ, իսկ ինքը վաբշե այդ աշխատանքային էթիկան չկա, դեպի ես հիմա ման եմ գալիս մի հատ ուրիշ մեբելշիկ, կստացի ստեղ կարաս լիքը պրոֆեսիոնալ բոլորը փոխես, այգեպան, սան տեխնիկ, էլեկտրիկ, լուբոյ պրոֆեսիայի մարդը տոչնա տենցա, ես այ հիմա ման եմ գալի մեկը, որ օրինակ ունենա աշխատանքային տարական էթիկա, եւ չեմ գտնում, եւ դրա համար էլի հետ եմ գնալու դեպի այդ մեբելշիկը, աբիշիկը եւ այլն, եւ ասեի, ախպերս, բա ի՞նչ եղավ, բա ինձ էշի տեղ դրած, բրատ, հա, ոչ թե ասեմ, այ եւ այլն, հա, ոնց կարելի է սենց ապրել, բան ու սենց ջնջեմ իր հեռախոսը համար, չէ, ես պահել եմ, որտեվ բոլորը տենց են, ես մեկին գոնեք գիտես, որ ասա տենց է, ես գիտեմ 3 ժամ, 3 օր է ուշանում, սպասումներ չկա, էլի մեր չես եմ ես վերջերս իմ բախտը բերեմ, լավ մասնագետներ եմ հանդիպում, մի քանի օր առաջ տենց փականագործ ծի կարիք կար, որ ժամին ասել էր, այն ժամին եկավ, շատ արագ աշխատանք արեց, ավլեց հետևից, դաժե կարողա, հետևից մաքրեց, ու ավլելու կարիք չկար, բայց զամոքը փչացած, որ գետն անցած, վերցրեց տվեց ինձ, ու գնաց, ես էի ասացից 20% ավել վճարեցի, բայց ինքը ինձ ծմա արդեն Ամերիկայում է, որտեւ իտեց մարդիկ պրոստը չեն մնում ես շուկա, իրանք հասկանում են, որ իրանք կամ է ստարտափ ունի, չէ, դա ինքը բան է, ինքը շատ պահանջված առնելու, այսինքն ինչ որ մեկը որ հիմա ինձ հարցրեց մասնագետի կարիք խորհուրդ հարցրեց, ես իր համարն եմ տալու, որտեւ ինքը լավ սպասարկել է, աշխատանքը լավ արել է, ժամանակին եկել է, չի ուշացել, բայց դա ինչ որ մի կետի կարաբերին նրան, որ ինքը այնքան պահանջված լինի, որ ինքը արդեն տենց չլինի, կամ տենց չլինի, կամ ուղակի այնքան թանկացնի իրագինը, որ լինի էլիտնի, ինչ որ օքեյ, բայց եթե դու սերվիս ես ուզում, պետք է պատրաստվես ավելի շատ վճարել, հա, հենց դա էլի, մենք եկանք վրացինք նրան, եկանք, որ մենք շատ price sensitive ենք, գնից ենք կախված,
Հա։ Շատերի համար կինը առաջնայինը։ Պրոստը պետք է սպասումները իջացնել։ Հա, հա, ասինքն եթե դու տալիս ես ամենայժան գինը, դու չի պետք սպասես, որ դրա հետ մեկտեղ մասաժն անելու քեզ։ Եթե գիտես, որ գնում ես ամենայժան սուպերմարկետը, մի սպասի, որ տենց մեզ սյուն աղջիկ կամ տղա գալու է քո ցուցակը ձեռից վերցնի, քո տեղը հավաքի այդ բանը տնի ու հետո էլ առածը տանեն մեքենան դնեն։ Բայց նայ, էլ նորից եկան կոմունիկացիային, դրա համար ոչ մի բան ուրիշ պետք չի, դրա համար պետք չի լներ տաղանդավոր ծնվել, կամ դրա համար պետք չի ասենք չեմ շոր ահավոր ինվեստիցիաներ անել, պրոստը պետք է ունենալ քտիցակ, աշխատանքային էթիկա, կոմունիկացիա։ Նա ես օրինակ վաճառքի ոլորտն եմ 3 տարիներ աշխատել եմ, ունենք 100-ից ավել մեծ ավել թիմ ունի։ Թիմը 100-ից մեծը մեծամասնությունը հենց խանութների վաճառող կոնսուլտանտներ էին, դրամարխի աշխատակիցներ ու մենեջերներ խանութների։ Օֆիսը շատ փոքր էր, 10-ականի օքեր օֆիս ընդհանրը։ Մարտիկ գտնել, որոնք այդ մինիմալ կոմունիկացիայի հմտությունները ունեն, շատ բարդ է։ Եթե հատկապես երբ որ քո աշխատավարձները դեռ շատ մեծ չեն, պատկերացրա վաճառող կոնսուլտանտի աշխատավարձը չի կարող բնականաբար ունի 400,000 կամ 500,000 դրամ շորի խանութում, չկա այդպես աշխատավարձներ էլի, կարող է, չգիտեմ, ինչ-որ շատ լաքշերի խանութում վաճառողներին այդքան տան, որովհետև արդեն կայացած տարիքով վաճառողներ են, որոնք պրոֆեսիոնալ են, շատ լավ սպասարկում են, որովհետև իրանք հաճախորդի հետ ռեալ պետք է ժամանակ ծախսեն, որովհետև հաճախորդը եկել է, չգիտեմ, 20,000 դոլարից ինչ-որ զգեստ առնի, օրինակի համար։ Մեր մոտ բնականաբար դա չի, որովհետև շատ ավելի էժանապրանք է վաճառում։ Ու գտնել մարդ քո ուզած աշխատավարձով, բայց նաև քո ուզած հմտություններով անհնար է, մոտիկ անհնար է։ Դրա համար դու պետք է կարողանաս ներդրում անես, այդ մարդկանց վերապատրաստես, տրեյնինգներ անես, սովորացնես, ու նաև պետք է պատրաստես, որ արդեն ինքը դառել է լավ մասնագետ, ինքը թողում գնում է ուրիշտեղ, ավելի բարձր աշխատավարձով կամ որպես մենեջեր։ Բայց sense մի հատ բան կես ասեմ, օրինակ դու երբ որ նոր ես սկսում քո կարիերան, դու հիմջեր նստում սպասում, որ ես կլինեմ այնպես, ոնց որ ես ծնվել եմ, ոնց որ ես կամ, ոչ մի մրցակցային առավելություն, ոչ մի դժվարություն չեմ ոնց որ, հա, ժամանակ, էներգիա չեմ ներդնի, ու կլինեմ այնպես, ոնց որ կամ, թող իմ շեֆս գա ներդնի, ես իրան տրեյնինգ, ես տրեյնինգ կստանամ, կաճեմ, չէ։ Ես ինքս եմ աշխատեին վրա, ես ինքս եմ փորձել ձևավորել այդ տարբերությունը շուկայում, ինքս եմ աչքի ընկել, ախր միշտ չէ, տենց բախտի գործ ունեկա։ Օրինակ չգիտեմ, ին բախտը բերելա, ես ծնվել եմ այնց ընտանիքում, որտեղ կրթությունը գնահատում է։ Ես սովորացել եմ, որ դու պետք է գիրք կարդաս, որ դու պետք է սովորես։ Հետո բախտս բերելա, հայտնվել եմ Ամերիկան ու տեսել եմ ոնց են մարդիկ աշխատում ռեալ։ Այդ կուլտուրայի մի կտոր ինձ դարը։ Հետո բախտս բերելա, առաջի տնօրենս եղել է կարքին մարդ, որ ցուցաթվել, հա, եթե դու սովորում ես, դու կարաս կարիերան աճես։ Մարդկա իր այդքան իր բախտը չի բերել, ինքը ծնվել է նենց ընտանիքում, որտեղ կրթությունը չեն գնահատում, ասում են սախսուտա, պետք է քրտնաջան աշխատես ու մի քիչ բողոքես, որ կառավարությունը վատնա, առաջի տնօրենը մի հատ անաստուն է, որ մենակ մաքսիմում փորձել այդ աշխատողին մաքսիմում քամի ու ոչ մի բան հետ չի տվել օրական 2-3000 դրամ աշխատավարձը, ու սյո այդ մարդու աճը կանգնեց արդեն, դու արդեն 23 տարեկան, 24 տարեկան տղա ես կամ աղջիկ ես, որ չես հասկացել, չեն ցույց տվել քեզ կրթության որակը, կրթության առավելությունը, քո դասատուները իդիոտներ են եղել, տնօրենը դե բաբշե ես իմ ով աղը, առաջի աշխատանքային փորձը շատ վատն է եղել։ Սյո, այդ մարդը արդեն պատկերացում ունի աշխարհի մասին, որ աշխատաշուկան քեզ հալածելու են, փորձելու են մաքսիմում քեզնից խաղենդոլ, հակառակը պետք է նենց անես, որ մաքսիմում քիչ աշխատես, դպրոցը անիմաստ է, կրթությունը անիմաստ է ու ամեն ինչ անարդար է։ Սյո, այդ մարդը արդեն գնաց, հայտնվեց այդտեղ։ Ոնց է պետք լուծել այդ հարցը։ Չգիտեմ։ Կրթությամբ։ Պետքա ինձ թվում է մարդկանց ցույց տալ օլտերնատիվ։
ինչ որ տրեյնինգներ անել դպրոցում այն մարդիկ, որ հետաքրքիր փորձ ունեցած է գնալ լեկցիաներ կարդան, պատմեն իրենց փորձի մասին, մեծ կամպանիաները հետաքրքիր լրիվ առանց ոչ մի ռեզյումեի նայելու անեն ինտերնշիփեր, մի շաբաթ, երկու շաբաթ, որ օրինակ, չգիտեմ, դու փոքր քաղաքից կամ գյուղից նոր տեղափոխվել ես Երևան, քեզ ասեն, որ սենց բան կա, արի մի շաբաթ, տես մենք ոնց ենք աշխատում, ուրիշ ոչ մի բան, չենք նայում ռեզյումեդ ինչա, որ քաղաքից ես, որ համալսարանում ես սովորում, չգիտեմ, եթե 18-ից 22 տարեկան տղա կամ աղջիկ ես, կարաս մի շաբաթ գաս, մեր մոտ օֆիսում ֆրֆրաս, անվճար սուրճն է խմես, ոնց որ բոլոր աշխատակիցներն են խմում, ուրբաթորն է, մրգի օրն է, օրինակի համար։ Ու դու տենաս, որ ահա, գործի տեղում կա սուրճ, կա հյուրասիրություններ, տնօրենը քո վրա չի գոռում, հակառակը գալիս է քեզ հարցնում է, «Էս ոնց կարամանեմ, դու հարգված ես, քեզ լավ են վարձատրում, մարդիկ ժպտում են», օրինակի համար։ Ու ինքը հայտնվում է լրիվ ուրիշ միջավայրի մեջ, որը իր համար նորություն է, ու այդ նորությունը քո մոտ այսպես ուղղի մեջ ինչ որ նեյրոններ է առաջացնում, ինչ որ նոր ճանապարհներ է բացում, որ դու սկսում ես մտածես, որ ըհա, կարող ուրիշ ձև է լինի, կարա օրինակ տնօրինը չգոռա, կարան կոլեգաները մենակ թարախ չշնչեն քո հանդեպ, կարա արժանավել աշխատավարձ լինի, բայց ինչ է դրա համար պետք, այդ հարցու փորձը սա, թե ես մարդը ես համալսարանաս ավարտե, կամ չգիտեմ, 10 ամիս ես ուղղությամբ է սովորել, տրեյնինգ արել, ու ոնց որ քո համար ինչ-որ ինֆորմացիայի կտորներ բաց է դառնում, նա օրինակ շատ են ասում, հիմա սաղ աշխարհը ինֆորմացիան բաց է, ինտերնետը բաց է, չէ, դա տենց չի, մարդիկ չգիտեն, որ տենց բան կա, երբ որ դու չգիտես, որ տենց բան կա, դու չես կարա փնտրես, օրինակ այսօր մեր ֆիրմայի հիմնադրի տնօրենի հետ ենք այդ հարցը քննարկում, օրինակ հաճախորդը ոնց է մեր պրոդուկտը ընտրում, հասկանում, ու նա չի, որ ինքը դրա մասին բավարար պատկերացում չունի, գովազդ տեսավ, մտավ ու սենց առավ, սկսեց պրոդուկտը ընտրի, չէ, ինքը պետք է ինչ-որ մինիմալ պատկերացում ունենա, պետք է հասկանա, որ դա իրան պետք է, փնտրի, գտնի, կամ այդ ժամանակ դու իրան գովազդ ցույց տաս, տեսնես, որ դա այնա ինչ որ իրան պետք է, ինքը անի, եթե մարդ չգիտի, որ կա տրեյնինգ, որտեղ ինքը գնում կարող գնա անգլերեն սովորի, հետո դրանից հետո ավելի լավ աշխատանք գտնի, ինքը ոնց է գնալու անգլերեն սովորի, կամ կոդինգ, կամ էսի, կամ կոդինգ, կամ չգիտեմ, ոչ կլասիկ մասնագիտությունները, որոնք նոր են, հիմա դու կարծում ես այդ պետական մակարդակով պետք է, այո, իհարկե, այս բանը կարան մասնավոր ինչ-որ քայլեր անեն, կարան ինչ-որ NGO-ներ ելնեն, անհատներ ելնեն, պոդքասթներ ելնեն, չգիտեմ, ինձ թվում է այս պոդքասթն ինչ որ օգուտ տալիս է, բայց դու դա չես կարա բոլորին հասցնես, դու չես կարա այս պոդքասթը ամեն գյուղ մտցնես, դու որպես անհատ չես կարա ամեն դպրոցում գնաս այդ ու ամեն մեկը չի պատրաստ անել, ու սովորաբար այն մարդիկ, որ ուզում են փրկի չլնեն, գնան ուրիշներին փրկեն, այն մարդիկ են, որ դրան հանկարծ չպետք է մոտիկ թողաս այդ երեխեքին, որտեղ իրանց մոտիվացիաները լրիվ ուրիշ է, ուսխորտներն են, չէ՞ դրան։ Ուսխորտներից բավարար հեռու մնացեք։ Այո, ոչի։ Ամենակարծ հարցը դրանից է։ Չէ, հաղորդակցության մասին ենք խոսում, ես այդ ամեն ինչը էլի նորից կապում եմ հաղորդակցությանը, որտեվ եթե դու հետաքրքրասեր ես, չէ՞, կգնաս, կհաղորդակցվես, կփորձես, էլի նորից քթիդ կկպնի, կուղես ինչ-որ բան, բայց ճիշտ ես ասում, այդ միջավայրն էլ է պետք, այդ առաջին քայլը, այդ առաջին ոնց որ ներկայացումը դեպի այդ աշխարհը, որի մասին դու բավարար պատկերացում չունես, պետք է ինչ որ մեկը անի, ծավալի բան։ Ասում եմ, օրինակ, երբ որ ես ամերիկյանը ընդունվեմ, չեմ հիշում դա սախոսներից մեկը ով հարցեց ինչ չեք ընդունվել, դա ամեն մեկը տարբեր պատասխան տես, այդ ընթացքում ես մտածում եի ինչ եմ ընդունվել, ու այն պատասխանը եկավ մտած, որ իմ չիմացածի քանակությունը ավելացնեմ, այսինքն իմանա ավելի շատ բաներ, որոնց մասին ես չգիտեմ, ոչ թե սովորեմ, այլ իմանա, որ գոնե որ տենց բան կա, պատկերացիր,
Ոնց ճիշտ ասա։ Հա, հասկացա, ոլորտները որ գոյություն ունեն։ Հա, օրինակ ամեն հյուրիս ես մի հատ նոր բան եմ սովորում, որի մասին ես ոչ պատկերացում եմ ունեցել, ոչ է, չգիտեմ, բոլի մենյու կամ ավել պակաս ես կարդում։ Ամիսը գոնե մի 3 գիրք փորձում եմ կարդալ։ Մոլոզից։ Ու միշտ չի ստացվում, 2-ից 5 միջինը։ Գնա շատ լավ գիրք եմ սկսել։ Ու անգամ դու այդքան կարդալով, այդքան լսելով, աշխատելով, կլիենտների հետ շփվելով, պոդկաստանելով ամեն շաբաթ տարբեր հետաքրքիր մարդկանց հետ շփվելով, դու մեկը ամեն շաբաթ մի նոր բան ես բացահայտում քո համար ու սովորում։ Իսկ պատկերացրու այն մարդը, որ մենակ 10 դասանի կրթություն ա դեռ ստացել։ Ինչքան հետաքրքիր բաներ կա, որ դեռ ինքը իր համար պիտի բացահայտի։ Ինչքան հետաքրքիր, բայց այդ մարդը դեռ չգիտի, որ այդ ամեն ինչը ինքը պիտի բացահայտի։ Ոչ միայն որ ինքը չգիտի, այլ նաև ինքը տարածում է իր սխալ պատկերացումները առանց ոչ մի ինչ-որ դոգմաները։ Դոգմաները, քանի որ երբ որ դու չես պատկերացնում, ինչքան նոր կա, ինչքան հետաքրքիր կա, ինչքան շատ ինֆորմացիա կա, դու քո համար ստեղծում ես պրիմիտիվ դոգմաներ։ Դրա համար այն մարդիկ, որ ունեն լիքը պրիմիտիվ դոգմաներ, այդ մարդկանց պետքա այդ մի շատ անգամ իրենց փոխելը անիմաստա, որովհետև դու չես կարողանա պատասխանել, որ դա տենց չի, որ գնա ես գիրք կարդա կամ գնա ես երգը լսի կամ գնա ես կինոն նայի։ Չէ, ինքը գիտի, որ սա է ճիշտ ու վсё, որտեվ իրան տենց դաստիարակել են, իրա բախտը չի բերել, ինքը լավ աշխատած, նորս կրկնվում եմ, լավ գործատու ունեցել, համասան չի ընդունվել կամ դասատուները վատն են եկել, ինքը եկել հասել է մի կետի, որ արդեն վсё։ Բրց դրանից հետո էլ ոչ մի բան չի լինում։ Դե դրա համար պետք է երեխեքի վրա այնպես թե մի ակցենտ դնել, էլի։ Հա, իհարկե։ Որտեվ օրինակ մենք հիմա մի հատ բան ունենք, մասնագիտական career orientation program ունենք։ Zoom-ին ծրագիրը։ Zoom-ին ծրագիրը, բայց որտեղից է եկել այդ պահանջը, մենք վերցուն արեցինք ու հասկացանք, որ 14-ից 17 տարեկան, հա, դեռահասները միջինում գիտեն ընդամենը 15 մասնագիտություն։ Ու ոնց են իրենք մասնագիտություն ընտրում, ուղղակի ասենք կողքից լսելով, որ ինչ որ մեկը, այ այտենց մեկը, որը որ դոգմաների մեջ է, կաղապարների մեջ է, մի հատ ճուր քառակուսի մարդ, կամ չքառակուսի մարդ, իրա ծնողը, որը որ ուներ որոշակի ամբիցիաներ, ինքը բժիշկ չի դառը, երեխունա ստիպում որ դառնա, այտենց են ընտրում, կամ ընկերն է ընդունվել ինչ որ համալսան, ինքն էլ է գնացել, ու այդ 14-ից 17 տարեկան երեխեքը, մարդիկ, իրանք գիտեն միջինում 15 մասնագիտություն։ Այն ինչ կա 2500-ից ավել մասնագիտացումներ։ Ես կասեի ավելի շատ էս։ Ես վերջերս մեր թիմակիցներից մեկը, մեր պրոդուկտներից մեկի համար սաղ մասնագիտության ցուցակները հանում էր, 4000-ից ավել ցուցակեր հավաքել մասնագիտությունները ու դեռ չէր վերջացրել։ Տեսնում ես։ Իսկ մարդիկ այտենց են իրենց որոշումները կայացնում, ու ինձ թվում է պետք է օգնել այդ մարդկանց, այսինքն դպրոցից խոսել, ցույց տալ, ոնց որ դու ես ասում, կազմակերպել տուրեր, կանչել հետաքրքիր մարդիկ։ Ես իմ Ամերիկայի ու Քեմբրիջում էլ, հա, երբ որ հայտնվեցի, բանում, Անգլիայում, մենք իմ ամենահիշվող շատ էին դասերը հիշվող, ես ուղղակի շոկի մեջ եմ, օթից մենք ինֆորմացիա ենք վերցնում, Նոբելյան մրցանակակիրներ էին մեզ կարդում, որոնք որ հետո հեծանիվով տեսնում ես Քեմբրիջում, դες լավ, շատ լավ մշակութային շոկի մեջ ենք մենք բոլորս, բայց իմ ամենահիշվողը այդ ոչ թե դասերն էր, այլ հենց հյուրերն էին, որոնք որ գալիս էին, օրինակ Գեոքս Կոշիկների հիմնադիրը, այդ իտալացին եկել էր, շատ համով իր իտալական ակցենտով պատմում էր, ոնց է այդ իդեան, որ ինքը անապատում, ոնց ինքը ծակեց իր Կոշիկը, այդ իդեան եկավ, կամ ասենք արդեն Բոստոնում, երբ որ MBA-ի անում, էլի հյուրերն էին, որոնք որ իրենց հաջողության պատմությունը, բրիչան ոչ թե պատմեն, որ ես տենց ինչ որ ու այն ստանդարտ պատմություններն էլ, որ ես գարաժից հիմա միլիոնատեր դառա, ու ոչ էլ այտենց ինքնասիրարված, որ ինքը գալիս է ու պատմում է, ես տենց ինչ որ դառել եմ թույն դեմ, ինքը նորմալ կյանքի մարդկային պատմություն է պատմում հաջողության, ու դու ոնց որ հասկանես, որ դա իրական է, որ դու էլ դա կարաս անես, դրանք են հիշվում,
այդպես շուտ մինի հերոսներ ա պետք։ Պետք չէ այդպես շուտ մեգա ինչ որ փրկիչ մեկը լինի որ սա ուզենան իրա նման։ Հա, ռոլ մոդելներ։ Ռոլ մոդելներ։ Դրան ո՞նց են հայերեն ասում։ Օրինակներ, ճիշտ օրինակելի կերպարներ։ Օրինակելի կերպարներ, հա։ Ամեն մեկի համար դա կարա տարբեր լինի, բայց այդ մարդիկ, նա օրինակ այդ հետաքրքիր բան ասեր, կուսամ այդ թեմով է խոսանք ու այդ պատմությունները, որ գալի Քեմբրիջում ձեզ պատմում են, չէ՞։ Ես էլ տենց տարբեր աշխարհի տարբեր երկրներում տենց հետաքրքիր մարդկանց հետ հանդիպել եմ, չգիտեմ, Google-ի տնօրեններից սկսած վերջացած ու օրինակ դերը չգիտեմ, մեծ անգամ կազինոներից հանց ունեցող մի հատ միլիարդատերի հետ ես հետաքրքիր դեմքեր, ես որ կազինոներ չեմ սիրում, իր այդ հավեսով մի քանի ժամ խոսացի, այդ մարդկանց մեջ մի հատ բոլորի մեջ կրկնվող հատկություն կա, դրա մասին TED Talk-ից մեջ էլ եմ խոսացել։ Նախ բոլորը շատ լավ storyteller են, շատ լավ կարողանում են պատմություն պատմել, շատ լավ։ Ուից թվում է իրանց հաջողության, ոչ թե հաջողակ մարդիկ են կարող լավ պատմություն պատմեն, այլ լավ պատմություն պատմող մարդիկ են կարողանում դառնալ հաջողակ մարդիկ, որտեղ այդ կոմունիկացիան շատ կարևոր է։ Ու բոլորը մաքսիմում, ինչքան հնարավոր է, իհարկե, ինչքան կարան իրանց թույլ տան, ազնիվ են։ Authentic են, authentic չգիտեմ ոնց է հայերեն։ Իսկական։ Իսկական, հա։ Նարեկ, ես իմ communication-ի իր առավելություններով, մինուսներով իրանք իսկական էին։ Հա, հա։ Ես իմ communication-ի դասի մեջ մտցրել եմ բնականաբար storytelling-ի բաժինը, եւ մենք story ենք գրում, պատմում ենք այդ story-ն եւ այլն, եւ ես ասում եմ, որ հենց այդ authentic-ությունը, իսկականությունը, հա, անկեղծությունը շատ կարևոր մաս է, դու պետք է անպայման անկեղծ լինես, եւ երկրորդ թե ինչ ասում եմ, դու պետք է լինես vulnerable, խոցելի։ Խոցելի, հա։ Խոցելիություն պետք։ Հիմա չեմ ուզում գովազդեմ կամ ասենք իմ վերաբերմունքը ցույց տամ այս կամ անցյալ իշխանություններին։ Բայց պետք է ոնց որ отдать должное, հա, պետք է անպայման նշել, որ այս իշխանության հիմնական, միգուցե միակ, բայց հիմնական մրցակցային առավելությունը հենց այդ խոցելիությունն է ու հենց այդ իսկականությունն է, այսինքն իրանց կոմունիկացիայի մեջ կա մարդկային լեզու։ Պարզ են խոսում, հա։ Չէ, ոչ թե պարզ են խոսում, այլ դու ես վերջերս հերոստատեսությամբ նախարար էր մի հատ խոսում, ես շատ տրագիկ դեպքերի հետ կապված նախարարներից մեկը պրոստը մայկով հասարակ տղա խոսում է հասարակ լեզվով ու անկեղծ ասում է, ես չգիտեմ։ Դու պատ կամ նույն վարչապետը մեր, որը որ ասում խոսում է սխալներից, ասում է ներեղություն, հա, եղել է, ասենք, չգիտեմ, խնդիր, կամ տենց բան Հայաստանի պատմության մեջ իշխանությունները իրանք անսասան դից ինչ որ ռոբոտային շատ հերվացած, հա, որ ես էստեղ եմ, ես բանն եմ, վլաստն եմ, իսկ դուք պլիբեյներդ եք, հա, դուք ինչ որ դից շուտ խալխի հետ ես հիմա խոսում եմ, ու խոսում եմ վերևից ներքև, հա, դա շատ մշակութային է, հա, դա վերջ պոդքասթում հենց դրա մասն էինք խոսում, իշխանության հերավորությունը, հա, հոստեդեյ, power distance night, այսինքն բոլոր արտեֆակտները, բոլոր տրադիցիաները, բոլոր բաները, որ ցույց են տալիս, հա, այդ high power distance-ը կա այն ժամանակ, հիմա այդ power distance-ը, այդ հեռավորությունը իշխանությունից շատ նվազել է, նաև դա երևում է կոմունիկացիայի մեջ, կոմունիկացիան է նվազել, թե չէ, մարդիկ մեր իշխանությունները մարդկանց հետ խոսում են իրենց լեզվով, հա, այսինքն ավելի խոցելի են, բաց են եւ ավելի իսկական են, չեն փորձում ձևանալ այն հերվանալով պետ մարդկանցից, չեն փորձում ձևանալ այն ինչ որ իրանք չկան, ասինքն այս կառավարության այդ բարձր ռեյտինգները, որ միշտ մի կարողանում են պահեն, գաղտնիկներից մեկն է նա, որ իրանք սովորական լեզվով խոսում են, հիմա այդ սովորական լեզվով իրանք պահում են, իրանք ցույց են տալիս իրանք ոնց որ ժողովրդի մի մաս, հիմա ուրիշ բան, իսկ դա ինտուիտիվ է, թե քո կարծիքով մասնագետներն են, եթե մասնագետներ են աշխատում, օրինակ ես շատ կուրախանամ, բայց ցավոք սրտի ես այդքան բարձր կարծիք չունեմ, էլի իրանց մասին անկեղծ եմ ասում, որ ես նաև առաջարկել եմ իմ ծառայությունները,
կոնկրետ նամակ եմ գրել, ասել եմ ժողովուրդ, ես տեսնում եմ, որ ստեղ կոնկրետ ֆակապներ է, լիքը, կարամ ձեզ օգնեմ, ուզում եք, չնե բաց է իմ նամակները, հասկանում ես, բրչում ես դա պատրաստեմ անեմ լրիվ հայրենասիրական բաներից դրթված։ Պետական կոմունիկացիայի մակարդակը, չգիտեմ, քաղաքապետանը ոնց է նամակերը, ոնց որ նշեցիր, դրա վրա աշխատանք կարելի է։ Այո, մի հիմա կան ինչ-որ ծրագրեր, որ մենք օրինակ ֆինանսների նախարարության հետ ենք աշխատում, ազգային ժողովի աշխատակազմի հետ աշխատեցինք, վարչապետի աշխատակազմի հետ կան ծրագրեր, որոնք որ միջազգային, հա, դոնորները ֆինանսավորում են, ես կարդա, ասենք, երկու անգամ դաս եմ կարդացել։ Դրանով, բայց կարդացել եմ օրինակ բաժնի պետերի, օգնականների, ինչ որ տենց ադմինիստրատիվ աշխատողների։ Ինչքանով իրենք կարող են փոփոխություն անել, հա, դա հարցը, բայց եթե օրինակ լիներ այդ ոնց որ մղումը կամ կարող է կա ու ինչ որ չգիտեմ աստվածներն են ընդեղի, հա, կոմունիկացիայի միջազգային աստվածներն են դասավանդում, որոնց մոտ կստացի ես սովորել եմ, ինձ կասեին երևի թե, հա, որ իրանք եկել են Հայաստան օրինակ Wine Republic-ում մի հատ գինիկ խմեին, այսինքն ենթադրում եմ, որ չկա այդպես նպատակահաված աշխատանք եւ դա կատարվում է ինտուիտիվ մակարդակի վրա, որը որ մեկը միևնույնն է շատ գովելի։ Այդ ակրկիրա կարծում եմ։ Չնայած իր ընկերների հետ մեկի հետ որ այդ խոսում է, որ աշխատում է բոլոր համարակուսակցությունների հետ ու ֆոկուս խմբերին անում, հարցումներին անում, այն մարդիկ, որ ես իշխանության աջակցում են, իրանք այդ կետը նշում են, որ իրանք մեր հետ խոսում են։ Դեն հետաքրքիր է, բայց ինչ հետաքրքիր է, չէ, ինչքան մինուսներ կա, բայց այն, որ քեզ մարդու տեղ են դնում, կամ ցույց են տալի, որ մարդու տեղ են դնում, դու պատրաստ ես աշխարհը փակես լիքը բաների վրա, այդտեղի ապացուցման կոմունիկացիայի ուժը, հաղորդակցության ուժը, ինչքան կարևոր է դա։ Ինչքան կարևոր է, որ պարզ է ամեն ինչ, ինչքան կարևոր է անկեղծ է։ Հետո այդ խոցելիությունը, գիտես, ինքը նաև թույլ է տալիս, որ դու իդենտիֆիկացնես քեզ, նմանացնես քեզ դիմացինի հետ։ Այսինքն այդ անջրպետերը, որ մենք ստեղծում ենք, որ ստեղծում են հատուկ, որպեսի ցույց տան, որ ես ու դու շատ տարբեր աշխարհներից ենք, մենք խոսալու բան չունենք իրար հետ, հա, այդ շատ շատ խանգարում է ու դարձնում ինքը թշնամության հիմնական պատճառն է, բայց երբ որ դու դա հանում ես եւ ասում ես ախպերես, մենք կոնկրետ լավ չի մեր վիճակը, բայց իմն էլ լավ չի, ու բացում ես քեզ, դառնում ես խոցելի, այդ այտենց ինչ որ վատ վիճակի մեջ մարդիկ պատրաստ են միասին գտնվել եւ ոչ թե թշնամանան, կարծում եմ, էլի ես շատ հետարքիր ֆենոմեն է, հա, ես բայց այսօր ոչ մի իշխանությանը չեմ կարծի այս տնականացնել, դե հա քիտս բարձր է, պա փուկով է գորը, ես դեզնից լավն եմ, չէ թումորը, բայց ամեն մեկ իրա թարգետ ունի, ու ամեն մեկ իրա թարգետի հետ երևի պետք է հասկանա իրա թարգետը ով է, ու այդ թարգետի հետ ճիշտ լեզու գտնի։ Ուրեմն եթե դու քո համար կարող այն 5% պրոֆեսիոնալները, որոնց հետ պետք է խոսալ պրոֆեսիոնալ, որոնց հետ պետք է ճիշտ արգումենտներ բերել, բացատրել, դու պետք է ուրիշ լեզվով խոսաս։ Եթե դու, չգիտեմ, թարգետ ես անում այն 40%-ին կամ 30%-ին, որոնք, չգիտեմ, սովորական գյուղացի է, իր համար ուրիշ բաներ է կարևոր, քան Երևանի կենտրոնում IT կամպանիայում աշխատող մարդու, ու քո ասած կարևոր է, որ իր հետ պարզ լեզվով խոսան, դու պետք է իր հետ ուրիշ լեզվով խոսաս։ Այդ հլա դեռ ինձ թվում է ոչ մեր քաղաքականության, ոչ մեր բիզնեսի մեջ այդ կուլտուրան չի մտել, որ ճիշտ հասկանաս ով է քո հաճախորդը նաև քաղաքականության մեջ, ով է, ու դու իր հետ ճիշտ խոսես իրան հասանելի լեզվով։ Դե բայց նայ, օրինակ հիմա ես դա բերեմ կրթության ոլորտ, օրինակ դասատուն, սովետի ժամանակ ոնց էր, ինքը դից խոսող գլուխ էր մի հատ, գալիս էր ու խոսում էր ինչ որ խոսում էր պրոստը, ու երեխեքը դից շատ նակաուտ եղած լրված էին, ով նակաուտ չեր լնում,
լսող տիպին պատկանող մարդ, այսինքն մարդը, որ աուդիալը, որը ընկալում է ինֆորմացիան աուդիո ձևով։ Հիմա ավելի ոնց որ advanced դասախոսները, ավելի բարձր մակարդակի դասատունները եւ դասախոսները, բացի այդ սովետական աուդիալ տիպի ինֆորմացիայից, սկսեցին մտցնել ինչ որ տարբեր այլ վիզուալ, օրինակ, եւ կինեսթետիկ մոմենտներ, այսինքն սկսեցին էսթետիկա օրնա շոշափող, շոշափելի, այսինքն երբ որ դու կամ տալիս ես ինչ որ բան ինքը ձեռք տա, կամ իրան ասում ես դե դավայ դու արա, այդ գործնականը բանը եւ այլն, այդ կինեսթետիկների համար է հիմնականում նաեւ արվե, բայց քանի որ չկան, մենք ես հիմա խոսում եմ 3 տիպի սովորող մարդկանց մասին, իրականում 4-ն են դրանք, հա, իմ բանը վիզուալները, աուդիալները, կինեսթետիկները եւ reading writing-ները, այսինքն գրելով եւ կարդալով սովորող ուսանողներն են, հա, կամ աշակերտներն են։ Հիմա ասածս ի՞նչն է, որ հին ժամանակ միայն աուդիալ ինչ որ տենց էր ստացվել, որ աուդիալ, թե որտեղ տեխնիկական, ինչ որ մենք չունենք միջոցներ կամ ինչ, ունենք գրատախտակ եւ մարդ։ Հա, գրելը չգիտենք դեռ։ Մենք բանը աուդիալների վրա էր մեր կրթական ամբողջ համակարգը ուղված։ Եվ ով որ ընկալում էր աշխարհը աուդիոյի միջոցով, լսելով, ինքը կարողանում էր ավելի հաջողությունների հասնել կրթական կրթության մեջ։ Հիմա մենք հասկացանք, որ դասատուները հասկացան, օրինակ մեր Ելենե Զախարովնան, մեր նաև վիզուալիզացիայի վրա էր աշխատում, բացի քո դասատուն, հա, ինքը գեոգրաֆիայի դասատու էր, ու ինքը բացի կարտաներից եւ այլն, ինքը ասում էր՝ «Ребята, закрываем глаза, мы проходим по улице Бродвей»։ Ուսած, ու դիրեկտորը գալի մտնում էր, ասում էր 42 երեխա է, ասում էր augmented reality image նստած, ասես, Ելենե Զախարովն ասենք 98-ին դա անում էր։ Ու բայց նաև ցույց էր տալի վիզուալներ, եւ մենք հիմա էլ օրինակ ես ամերիկանում երբ որ դաս եմ տալիս, հա, բացի նաեւ որ ես խոսում եմ, շատ քիչ եմ խոսում, ես հիմնականում ցույց եմ տալիս image-ներ, վիդեոներ, որ աուդիալների վրա էլ ազդի, եւ անում եմ լիքը ակտիվություններ, այսինքն խաղեր, բան եւ այլն, որոնք որ նաեւ կինեսթետիկ։ Իսկ հումոր անպայման և մարդկային լեզու, որովհետև այդ խոցելությունն է նաև, և երբ որ չգիտես, ասում ես չգիտեմ, երեխեք հենց մնա տեկեք նայենք միասին, ու տենց։ Հիմա ասածս ի՞նչ է, երբ որ դու ոչ թե ուղղորդվում ես մի կլիենտի վրա 5% վրա քո ասած IT շինքների, հա, այլ փորձում ես ոնց որ լավ դասատու մաքսիմալ հասնես և վիզուալներին, և աուդիալներին, եւ կինեսթետիկներին, եւ reading writing-ներին, այսինքն քո մի դասի մեջ փորձում ես մտցնես այն բոլոր հնարքները, որոնք որ կկպնեն իրանցից բոլորին ինչ որ մասով, դու գոնե այդ 1.5 ժամ օրնակ ամերիկանում կամ մի ժամը կարողանում ես բոլորի վրա ինչ որ ձևով ազդես։ Հիմա եթե մենք նորից խոսում ենք պետական կոմունիկացիայի մասին, ապա ես կարծում եմ, այո, դու կարաս հիմնական քո մասն, հիմնական կլիենտդ ճիշտ է ընտրված, դա միջին ստատիստիկ մարդն է, միջին ստատիստիկ ցավոք սրտի Հայաստանում գտնվող մարդու կրթությամբ, բայց որը ցածր է, հա, ինստում է, հա, դե մենք օրինակ ի՞նչ դասատուներ ունենք, մենք 3 տիպի դասատու ունենք, որը որ թող ոչ մեկ չնեղանա, բայց իրականում դա տենց է, էլի էլի վերլուծություն են կատարել, ասենք դա մարդիկ են, որոնք որ role model-ներ են, օրինակելի կերպարներ են, ու երեխեքը այդ դասատուին սիրահարված առաջ են գնում օրինակ մաթեմիջ ու օլիմպիադա են կրում, ու մենք հետո դա դրոշակ դարձրած գալիս ենք, ասում ենք հայերը, հայ 9-րդ դասարանցիները Ռուսաստանի Սամարա քաղաքում գրեցին շուտ օլիմպիադա, հա, որովհետև մի հատ յուղում, մի հատ դասատու պրոստը շատ է սիրում իր գործը, ասենք համակարգային չէ, չէ, բայց ինքը ցայտուն օրինակ է եւ դա դառնում է դրոշ։ Երկրորդ տիպի դասատուն դա այն մարդն է, ովոր որ մտել է այս ոլորտ ճիշտ է ինչ որ reward-ի համար, բանի, ինչ որ աշխատավարձի, չէ, աշխատավարձը ցածր է, խոպան է ինքը գնացել, գրդոն անելու է գնացել, հասկանում ես, այսինքն որ ուսանող կպցնի, ռիպիտիտորություն անի, որ նվեր ստանա, այսինքն կախված նրանից թե որ մակարդակի մեջ է ինքը, հա, իր փորձի, իր մտածելակերպի, իր արժե համակարգի, ինքը այդ իր փայ ինչ որ reward-ը ստանում է,
Եվ երրորդ տիպի դասատուն, որ որ այսօր կա, դա մարդն է, որը որ պրոստը ուրիշ բան չի բաշարե անի, ու գյուղում աշխատում է, ասենք, ֆիզիկայի, ֆիզկուլտի, անգլերենի ու չգիտեմ, ինչ որ գեոգրաֆիայի դասատու։ Ու այդ գյուղն է կսաժելենի ուրիշ հնարավորություն չունի, ստիպված այդպես ինչ որ 4 հոգի, ովքեր որ մնացին այդ գյուղում, լսում են այդ մարդուն, այդ մարդը ոսկե ատամներով է, ու ինքը վաբշե ռոլ մոդել չի։ Ու այդպես դեգրադացվում է, սաղկնում է։ Ռեպերներն էլ են ոսկե ատամներ։ Դե հա։ Հիմա ասածս ինչ է, ուզում ասեմ, մենք կսաժելենի համակարգային խնդիր ունենք, բայց այդ համակարգում կան այդ տաղանդավոր, այդ ինչ-որ համակարգից դուրս գտնվող ինչ-որ իդեալական մարդիկ, ովքեր որ մեծ ռեզուլտատներ են մեզ մոտ տալիս։ Հա, այսինքն այդ արդյունքը գալիս է աշխատանքին նվիրված, երեխեքին նվիրված անհատներից, որոնց թիվը շատ քիչ է, բայց որոնց արդյունքը մենք սարքում ենք դրոշակ ու ասում ենք, տեսեք մեր երեխեքը օլիմպիադայում են գրում։ Ու կստացի մեր մոտ այդքան որ փոքր շուկա է, այդ դրոշակները համ էլ լավ են երևում։ Հա, դե միանշանակ։ Ու նաև այդ դատարկությունը, որը որ կա, ստորիթելինգով լցվում է։ Իսկ եթե մենք անընդհատ տարբեր ստորիթելինգներ ունենայինք, հա, մարքեթինգից ելնելով, չգիտեմ, ինչ որ իրանց նպատակներից ելնելը, որ հատուկ ստորիներ սրսկեին, հա, եւ այդ դաշտը լիքը լիներ, այդ տես սայթն օրինակներ շատ չէին երևա։ Բայց դաշտը դատարկ է, չկա պատմելու բան, երբ որ մի հատ հաջողություն առնեմ, օրինակ, չգիտեմ, Հայաստանի շախմատի թիմը արծաթե մեդալ գրեց ու բոլորը դրա մասին են խոսում։ Կամ օրինակ իմ ամբողջ հիացմունքը դեպի Թումոն, հա, պահպանելով, պետք է արձանագրել, որ մենք ունենք մի հատ Թումո, որի պատճառով, որ մենք ասում ենք, որ Հայաստանի կրթական համակարգը հիանալի համակարգ։ Մենք ունենք մի հատ Թումո, մի հատ Այբ, Քվանտ, մի հատ Քվանտ, մի հատ Շիրակացի, էլ մի գեմեջ կոտը դնել։ Այսինքն մենք ունենք մի 4-5 հատ դպրոց, որոնք որ տենցի պա շատ լավն են, ու մենք անունը դրել ենք, որ Հայաստանի կրթական համակարգը մահա։ Հա, որ հետո պատրանավոտ։ Դե ես իմ ունենք, ինչ որ հայեր գալիս են մեր իմ ծանոթներից դիասպորայից, գալիս են, ասում են, դե որ երեխիքը լավ դպրոց գնան, вот мы не можем позволить в Москве себе вот школу такого класса, а вот сейчас вот наши дети учатся в Айбе. Հաճնած IB-ի մեկ է կամ քվանտի կամ նման մի քանի դպրոցների մակարդակը, այդ մակարդակի դպրոցները Եվրոպա, Ռուսաստան, Ամերիկա շատ-շատ ավելի թանկ են, քան այդտեղ։ Կստացի շատ լավ դպրոցա Արեգնազանը, Վալդորֆը։ Վալդորֆը։ Այ իսկականից լավ դպրոց, արժե համակարգ զարգացնող դպրոց։ Հա։ Ախպես որոշել է աղջիկան, տա Վալդորֆ է ստանալ։ Ամբողջ շատ լավ բան է որոշել։ Շատ այդ երեխեքը իրար պատժական անում, սիրում են։ Okay, կարող է կրթական մակարդակը սկզբից չի երևում, բայց հետո վերջում կստացի գալիս են, նորմալ հասնում են եւ ընդունվում են լավ համալսարաններ։ Բայց հա, ինձ թվում է այդ տարիքի համար ամենակարևորը հենց այդ արժե համակարգն է։ Հետաքրքիր է։ Ես մի քիչ լավ չեմ այդ դպրոցը ուսումնասիրել, պատմությունների լսելով, ինքը լավ չեմ։ Հետո ինքը ինքլյուզիվիթի ունի, ինքը ունի հատուկ կարիքներով երեխեք, որոնք որ կան այդ դպրոցում ու այդ երեխեքի, ես նայում եմ վերաբերմունքը, օրինակ իմ փոքր տղան անդե գնում, վերաբերմունքը իր բաց լինել է, իր շփվել է եւ այլն, արա շատ խնդալու դպրոցը, ուրեմն նստած տանում եմ, արձնում եք հիմա ապրում, տանում եմ դպրոց, մեկ է սենց ես խուճուճներով, մեկ սենց ան, օժա, դասս չեմ արել, բացում է իրա, պարտվել է, հանում սկսում է գործել, ասում ես է կո դասը, ասում է, հա, ես է Միքայելի ինձ շատ է գործ է ինձ անցնել, ասում լուրջ, ես ժանգ, ասում է, ես ասում է չեմ ուզում մինչև 6-րդ դասարան այդ դպրոցից գնամ, որտեղ ասում է մեզ 6-րդ դասարանում սովորացնելու են 3 հատ գնդակով ժանգլիռ վճար, լուրջ եք, դպրոցը, փախած դպրոցը, բայց շատ, շատ кайֆ բաներ են իրանք, այնտեղ մարդիկ են դառնում, էլի։ Այս ավշի կրթությունը շատ ծանր թեմա է։ Բայց ասում ես, էլի մի քանի հատ դպրոց է, լավ, նու կամ պետական լավ դպրոցներ եկան, չասենք որ սաղվատն են, բայց որ հաշվում ես քանի երեխա է մի քանի լավ պետական դպրոց կամ մի քանի լավ մասնավոր դպրոց ավարտում, շատ փոքր թիվ ընդհանուր քանակի մեջ, կամ
քանի հոգի մարդ կա, կարա Հայաստանում իրան թույլ տա, ամիսը 200-300 հազար դրամ, երեխու դպրոցի փոխտա։ Ռեալ քանի հոգի են։ Չէ, երևի 17։ Դուրս եմ ասում։ Չէ, 17 չեն, ավելի շատ են, բայց այն մարդոր ունի սովորական աշխատանք, չգիտեմ իրենց ընտանեկան բյուջեն 5-600 հազար դրամ, համ կինն է աշխատում, համ ամուսինն է աշխատում, չգիտեմ մեկը բանկում է աշխատում, մյուսը ինչ-որ ֆիրմայում է աշխատում, մենեջեր կամ ինչ-որ մի բան, հա ընտանեկան բյուջեն մի 7-800 հազարից ավել չի կարող լինի, ճիշտ է, չի կարող լինի, եթե դու 700-800 հազար դրամ փողես տան, որից չգիտեմ 200 հազարը գնալու վարձ կամ հիպոթեք, մի 200 հազար է գնալու ուտելիք, ուտելիքնես մոներ, ուներ ծախսեր, այնտեղ էլի մի քիչ վարկ կունենաս, միան նշնակ iPhone-ի բան մի 50 հազար է վարկերին կգնա, տակը բան չի մնա, էլի, այդ երեխ ուսումը, ասինքն վարկ ուղա հանելու, ու ես գիտեմ ընտանիքներ, որ իրանց համար երեխ ուսումը ամենակարևորն է, բայց իրանք ֆինանսապես չեն ձգում դա, վարկով են երեխուն դպրոց ուղարկում, հետո այդ թանգ անստելու իրանց վրա բնականաբար, որը խնդրի ապամաշի վարկ, այդ pay-off-ը, այդ ինվեստիցիանը հետ է գալու, էլի, որտեղ երեխեքի վրա ինվեստիցիան, ես ասում եմ ամենառիսկային, դա 20 տարի դնում ես հարսահետ կգա, թե չէ։ Դե մենք հիմա մեր փոքր տղերը դեն չենք լավ, ինքը Ամերիկայի քաղաքացի է, մինչև 21 տարեկանը պետք է հետը լավ լնենք, լուրջով ասա, կերակրենք բան, դա ինչ որ ինչ ասի ասենք, հա, որ հետո մենք էլ դառնանք այդ Ամերիկայի քաղաքացին, էլի չգիտեմ, դա մեր բիզնես մոդելը։ Բայց շատ ճիշտ ես ասում, այդ ինվեստիցիա, բայց գիտես, միգուցե նաև պետք չի դա որպես ինվեստիցիա։ Չէ, այդ հումոր եմ ասում որպես ինվեստիցիա, բնականաբար այդ ինվեստիցիա չի, այդ շատերի համար կյանքի նպատակը, ու չգիտեմ, իմ շատ հայաստեր երեխուց ընվելուց հետո փոխվել են, ու լիքը բաներ դու սկսում ես, արժևոր ես, լիքը բաներ քո համար դառնում է, զրո արժեք ունեցող, որը մինչև այդ արժևորը մեր, ու մի քիչ մեծանում ես, մեծանալ, գիտես ինչ առումով, լրջանում ես ավելի, դե տղամարդիկ իրականում մի քիչ ուշ են ավելի մեծանում, քան կանայք, չենք կարաստենած մենա 40 տարեկան թինեյջեր, արա դե հա, չէ իմ մոտ էլ է տենց դեպք եղել, որ ես էլ հլը Կանադայում էի սովորում Մակգիլում, ու եկել էր լիքը անկապ, գիտես ինչի, որտեվ ինձ ասում էր թինեջերության ձգձգման որոշում կայացնելու, հա, չէ, ավելի շատ ինձ թվում էր իմ համար կրթությունը միշտ եղել է ու կա, որտեվ նաև հիմա կրթությունը եմ աշխատելու, կոմֆորտի զոնա, ես ինձ այդտեղ լավ եմ զգում, և ես մի հատ վարժություն ունեմ կստացի իմ տրեյնինգների մեջ, իմ կոմունիկացիայի դասի մեջ, ինքը կոչվում է lifeline exercise, կյանքի ուղու վարժությունն ա, սա, և դու դնում ես քո կյանքի ամենակարևոր կետերը, որ քեզ մարդ ա դարձրել, էմոցիոնալ իրանց գնահատական ես տալի, գիծն ես գցում, հետաքրքիր շատ վարժություն ա, և ես ամեն տարի դա անում եմ ինքս իմ համար էլ, բացի ուսանողներից միասին անում ենք, և ես տեսնում եմ, որ իմ ցածր բոլոր կետերը եղել են կորպորատիվ աշխարհում, և բոլոր բարձր կետերը, այսինքն բոլոր հաջողությունները, բոլոր որ լավ հիշվող պահեր եւ այլն, ակադեմիկ կրթության ոլորտում են եղել, այսինքն ռեալ իմ կոմֆորտի զոնան է կրթությունը, դրա համար տենց, բայց Մագիլի մասին չի ուզում խոսել, չեմ հիշում, հա, հա, Ռաֆինա կստացի Նիզիբլյան եկավ Կանադա, մենք հանդիպեցինք բան, սենց ինչ-որ ինքնից միջոցառում ուներ, դե ես էլ ընդեղ էի սովորում, բնականաբար հայերով պետք է հանդիպվի, ու գնացինք մի հատ ինչ-որ ախմախ տեղ, չեմ հիշում ուր, դաժե վապշի կարայինք չգնայինք, ինչ-որ միջոցառում ծիպը, ինչ-որ Հնչակյանների, ես իմ ինչը կամ չշարցնայիտ ինչ, կամ կարող է պրոստը միջոցառում էր, արա ու ես Ռաֆի MacBook-ը են ժամանակ կորավ, ես շոկի մեջ էի, արա ասում էի ոնց արա MacBook-ըդ կորելա, ու ինքը նենց հանգիստ, ինքը 4 երեխա ու 3 կարող ուներ այդ ժամանակ, ինքը նենց հանգիստ էր դրան վերաբերում, ասում դե լավ ինչ ա եղել, ոչ մի բան չի եղել, ինչ որ իրա կորել, ամ փառք ասում երեխեքս լավ են, չգիտեմ Ռաֆին հիշում է այդ պատմությունը, թե չէ, եթե հիմա նայում ա, ասենք երևի քիշի կամ լսում, իմ վրա նենց մեծ տպավորություններ թողել, ու մենք էլ այդ ժամանակ երեխա էինք սպասում,
ու մեր առաջին իմ տղայի Ալեքսի ծնվելուց հետո իմ մոտ էլ այդ արժե համակարգը փոխվեց։ Ու վաբշե էլ նենց բաները, որ ասենք այն վաղ կարևոր էին, հիմա նենց վաբշե կարևոր չի։ Հա։ Ու ուրիշ բաներ նայես ցեսնա կարևոր էլի։ Նենց որ հա, ես քեզ լրիվ հասկանում եմ։ Հա, էլի տենց միչև կովորա տենց ինչ որ ուրիշ մարդու փոքր երեխու պատասխանատվություն չի լինա, դու երեխուց երևի չես դառնում մեծ մարդ։ Գիտես մի հատ բան էր վիդեոյի ուղարկը, տղամարդիկ իրանց երեխեքի հետ առաջ երեխու հետ շատ մեծ կապ են հաստատում այն ժամանակ, երբ որ երկրորդ երեխին է ծնվում ու կինը զբաղված առնում երկրորդ երեխով, շփվում են պրոստ, սկսում են շփվեն։ Չգիտեմ, ես իմ տղոս շատ եմ ժամանակ անցկացնում, ու ամեն դեպս ինչքան հնարավոր է գործի բերումով, ու այդ ժամանակը շատ եմ գնահատում, ինձ դա դուր է գալի։ Դե հա, կայֆ է, բայց մեկ-մեկ ուզում ես խեղտես։ Լորսեմ ասում, ես ասեմ քեզ 13 տարեկան այն մեծ տղեն արդեն, որը չեմ հավատում ոնց էլ։ 13 տարեկան։ Հա, մեկ-մեկ էլ նոմա պահեր, որ պետք է սենց գնալ մի հատ մեդիտացիան, ասել լավ, սյո, պետք է դիմանալ այս պերիոդը, բան սենց։ Խացյա գիտես իրականում չէ, տենց շատ մեծ պրոբլեմներ, փառք Աստծո, տենց չի եղել։ Ու դա գալիս է նաև դաստիարակությունից։ Դե հա, այսօր մի հատ վիդեո էին, բանը բացատրում էր 4 տեսակ, տարբեր տեսակի դաստիարակությունները, առաջի խումբը այդ որ ամեն ինչ թողում են երեխեքին, ինչ ուզում է թողանի, ինչ պախես, ինչ ուզեց անի, օքեյ, ամեն ինչ անում են։ Երկրորդ խումբը, որ շատ խիստ ծնողներ, որ այս օրենքները 5 պտի ստանաս, այս պտի անես, այն պտի անես, ու վսյո, մենակ այդ օրենքներին համապատասխան, որ տանը դպրոցում կամ որտեղ դրած է։ Երրորդ խումբը, որ խիստ են, բայց նաև կարելի է պաղպաղակուտել, կարելի է խաղանել, որ բայց խաղալիքներով խաղեսանա, պետք է խաղալիքները քեզանից հետո հավաքես։ Էդ ես եմ ոնց որ, թե։ Պաղպաղակ կարասուտը շապատը մի անգամ։ Հա, չէ, էդ ես չեմ։ Չգիտեմ, հեռուստացույց կարասնա ես, բայց ոչ ավել, քան օրինակ կեժան, ու չորրորդ խումբը, որ համարի ամեն ինչ թողում են, բայց ընդհանրապես ժամանակ երեխեքի հետ չեն անցկացնում։ Ու ըստ այդ վիդեոյի, այսօր այդ տեսությունը ձեռիս տակ ընկել, դեռ չեմ ուսումնասիրել ինչքանով այն ճիշտ թե չէ, սովորաբար ամենահաջողակ երեխեքը լինում են հենց այդ երրորդ խմբի մոտ, որ կա հստակ սահմաններ, բայց կա նաև ազատություն, այսինքն դու օգնում ես երեխուն որոշում կայացնի, բայց դու երեխուդ խոսում ես, բացատրում ես, դու իրան կարելի է կես ժամ հեռուստացնել, ու դու իրան բացատրում ես խի պտի ինքը կես ժամ նայի, որ ինքը ազատություն ունի որոշումներ կայացնելու, համը հասկանում է սահմանափակումները ինչ է, ու տենց երեխեն համ կարողանում է մեծանալուց հետո կարողանում է ինքնուրույն որոշումներ կայացնել, համը հասկանում է, որ կա սահմանափակումներ ու կա լիքը բաներ, որ կարա քեզ դուր չգա, ու դա տենց է աշխատում աշխարհը, կոպիտ ասած։ Բաբշե, գիտես, ես օրինակ հիմա ինչ բան տեսնում եմ, լավ կամ վատ, իրան ոնց որ sense absolute ձևով չեմ նայում, որպես երևույթ, որպես միշտ նայում եմ, այ ոնց անեմ, եթե ինքը վատ բան է, իմ երեխենը sense չդառնա կամ sense բան չանի, կամ թե լավ բան է, ոնց անեմ, որ ասենք այս բանը սովորացնեմ երեխուս, կամ չգիտեմ, ինչ որ իրան հասանելի դարձնեմ, կամ ինչ որ տենց։ Շատ էս փոխվում երեխուց հետո, երեխեքից հետո։ Հա, իսկ քո մասնագիտական գիտելիքների դաստիարակության մեջ օգտագործում ես։ Դե հաստատ, երկու տղաներս էլ գնալու են մեր Zoom-ին ծրագրին, ես ու Արփին Կարապետյան ստեղծել ենք այդ ծրագիրը, ու տենց շատ հպարտանում ենք իրանով, ու տենց մեկ-մեկ թե կոնկրետ հենց այդ գործիքներն եմ օգտագործում ընտանիքում,
եւ թե օրինակ շատ մեծ նշանակություն ունի այդ մեր ծրագրում self awareness-ը կամ ինքնաճանաչումը, ինքդ քեզնից տեղյակ լինելը ընդհանրապես, ինքդ քո էմոցիաներից, ինչի բա sense մտածեցի, ինչի բա sense եղավ, բա ինչ ազդեցություն է սա թողնում դիմացինի վրա, էմպաթիան եւ այլն։ Այդ ամենը չի անպայման սովորացնում եմ, այո, կոմունիկացիան։ Օրինակ իմ կինը շատ է պայքարում դրա հետ, ես կոնկրետ իմ երեխեքի հետ ոնց որ իմ ուսանողների հետ եմ շփվում հենց կոմունիկացիայի մասով։ Օրինակ, երբ որ պուճուր տղաս, որը 10 տարեկան է, պատմում է ինչ որ բան եւ մի քիչ երկարացնում է, ես իրեն ստոպ եմ տալի, ասում հիմա մի հատ կարճես ամենը պատմի, հա։ Կինը շոկի մեջ, ասում ոչ սատանա ես, ոնց ես երեխան ոգևորված կես բանա պատմում, դու ես իրեն ստոպ տալիս։ Ես կարծում եմ դա պետք է, բայց օրինակ կինս էլ շատ տենց ունի մինչև վերջ, եթե ինքը սխալ է, օրինակ կարա ասի, որ չէ, այստես դու սխալ ես, ու ապացուցի, ու չնայած որ ես կարծում լավ մի քիչ կարող է սա լավ չլինի, էլի վաց կա իրան երեխեն, չէ, պետք է ճիշտ է ինքը իմանա, ու հետո աշխատում ենք դրա ուղղելու վրա։ Այդ շատ մեծ լավ մեթոդ է մասին։ Օրինակ իմ ես դեռ ռազմավարությունն եմ դասավանդում բիզնես ամերիկյան համալսարանում, ու նաև այդ տրեյնինգներ եւ այլն բիզնես ռազմավարության մասով։ Այդտեղից էլ եմ լիքը բան օրինակ երեխեքին սովորացնում, օրինակ ես վերջից մի կոവിഡ്ից առաջ էր Բաքում էր, նո, ասենք այդ ոնց աշխատում բիզնեսը, շահույթ ստանալ, ռիսկ, օգտակարություն, այսինքն քո product-ը պետքա օգուտ բերի, problem լուծի։ Ու տենց ինչ որ լիքը կոնցեպտներ է քննարկվում, ու բիզնեսի ոնց որ որպես ինովացիայի, որպես պրոգրեսի շարժիչ հանդիսանալ, այդ ամեն ինչ մենք քննարկում ենք, ու իմ երեխեքս որ եւ այդ օրենքներից է մեր տան նաեւ են, որ երեխեքը պետքա փող հավաքեն ու իրանց բողով ինչ որ բան առնեն։ Օրինակ մեր շինարարության ժամանակ իմ երեխեքը կոնկրետ 1.5 միլիոն փող են հավաքել, պատկերացնում ես, 1.5 միլիոն ծնունդների այդ $100-ները, որ բարեկամները գալիս են, հա, տալիս են, կամ ասենք, չգիտեմ, քան փող ես դաժե չեմ հավաքել։ Դե ես էլ, բայց իրանք հավաքել են։ Ու այդ 1.5 միլիոն իրանք ներդրել են իրանք սեղանի, սենյակի սեղանների կահավորման ռեմոնտի մեջ։ Պատկերացնում ես, ծախսեն։ Դե տենց ենք պայմանավորվել, իրանք ասեն, հա, մենք այդ փողը ուզում ենք տենց մեր սենյակը մեր ձևով սարքենք, մեր սենյակները։ Ու սարքեցին, հիմա էլ փող են հավաքում Տոկիո գնալու համար։ Տոկիո։ Հա, ոնց թանկ է տոմսերը, այն որ նայեցի, դուք ինսուլտ էի ստացել։ Բա Տոկիոն ի՞նչ թանկ է։ Հա։ Հա։ Ну, в общем, շատ պետք է հավաքեն։ Դե հա, լավ է, կարծես 3 տարից 5 տարի ձենները չի լսի։ Չէ, ասենք ու այս վերջինից ուրեմն որոշել էին, որ իրանց ավտոները վաճառեն Հայաթում։ Ու տիպը 200 դրամ փոճուրիկ սենց Hot Wheels-ները վաճառում են, էլի։ Ու այնքան մշակութային բան եղավ, ոնց որ հարևանները տարբեր ֆիդբեքներ ունեցան, էլի, ասենք, երբ որ պապաս գնում էր կոշկակարին փողեր տալի կամ չի, ասում էր գնա 1000 դրամի ավտո առ երեխեքի բիզնեսը աշխատի, ասենք, դες իրանց նաբարդ encourage էր անում, էլի, որ լավ բան եք անում երեխեք, օրինակ կային հարևաններ, որոնք ասում են ամոթ չեք անում, ես ձեր երեխեքին ինչ եք սովորացնում։ Բայց դրա մեջ ամոթը ո՞րն է։ Դե որ եսի, տենց սովետից մնացած երեխան իր խաղալիքը վաճառում է։ Դե ծնողը գիտի տերյակա դրա մասին, դրա պատմությունը տեսնում դրա մեջ։ Տեսնում են, որ ձեր երեխուն առևտրականություն է սովորացնում կամ չգիտեմ։ Դե գիտես ինքը շատ հին մտածելակերպ, այն տատս օրինակ ասում էր, որ ինքը խայտառակություն էր համարում, որ մեր Թիվլիզի հա բարեկամ Վովան բիզնեսով է զբաղվում Սովետի փլուզումից հետո։ Ու ինքը համարում էր, ասում էր, որ մեր ընտանիքի խայտառակությունն է Վովան սպեկուլյան։ Դες մի գուցե այդ դեից է գալիս այդ ամոթանք տալը, չգիտեմ։ Կարող է։ Նենց որ հա իմ դասարանը, լսարանը տունել է գալիս շարժանակ։ Իսկ օրինակ եթե այն մարդիկ, որ ուզում են իրենց կոմունիկացիայի հաղորդակցման որակը բարձրացնել, մի քան այդ պրակտիկ խորհուրդ կտաս։
Այո, իրանք պետք է գիտակցեն, հիմա ինչ ունեմ ասում, հետո կասեմ ինչ, պետք է գիտակցեն, որ այսօր մարդիկ ողողված են տարբեր տեսակի ինֆորմացիայով, որը լցվում է իրանց գլխին տարբեր տեղերից, իրանք ունեն ուշադրության պակաս, հետևաբար, պլուս device-ները տարբեր, հա, հեռախոսը, համբյուտերը, հեռուստացույցը, լիքը ինչ-որ ինֆորմացիա իրանց վրա լցնում, այսինքն մենք ունենք այսօր հոգնած, ժամանակ չունեցող մի հատ օբյեկտ, որի հետ որ դու պետք է կոմունիկացիա անես։ Այսինքն մենք գիտակցում ենք, որ հիմա ոլորտը փոխվել է։ Հիմա ոչ թե անգործ բաներով, sense ժաբոներով ու ֆրակերով մարդիկ են, որոնք որ կլավիսին են նվագում ու գիրք են կարդում 78 ժամ, ու իրար հետ ինչ-որ ապուշ բիսեդաներ են անում հիմնական ֆրանսերեն։ Չգիտեմ, հիշեցի գրականությունից այդ կերպ։ Վայնայի միրիկի բաները։ Ուզում եմ ասեմ, այդ բառադի դվարինինները, որոնք որ լրված են, լիքը ժամանակ ունեն, այդ չկան։ Մենք հիմա դաժա ասենք, չգիտեմ, հասարակ մարդը, միջին ստատիստիկ, չունի ժամանակ, հոգնածա, ունի ինֆորմացիայի ավելցուկ։ Այդ սա ինչունա, մենք պետք է հասկանանք, ում հետ ենք մենք աշխատում։ Պլուս մենք ունենք շատ տարբերություններ, այսօր օրինակ պրոֆեսիոնալ ոլորտում աշխատում է 4 սերունդ իրար կողք։ Agile-ներն են, ասենք չի millennial-ներն են, baby boomer-ներն են նաև եւ Gen X-ն։ Հիմա այս 4-ը ունեն տարբեր կոմունիկացիայի ձևեր եւ մենք ունենք այդտեղ ի սկզբանե բարդություն կոմունիկացիայի մեջ։ Հետևաբար հիմա այդ պրակտիկ խորհուրդները պետք է կարճացնենք եւ պարզացնենք մեր կոմունիկացիան, թե բանավոր, թե գրավոր։ Այսինքն ինքը պետք է լինի առանց պարազիտ բարերի, առանց անօգտական ինֆորմացիայի, առանց, չգիտեմ, ինչ որ sense կողքերը նկարագրողական background-ների, այտենց։ Եվ ինքը պետք է լինի ուղիղ։ Այդ կո ինֆորմացիան ինձ թվում է պետք է լինի հետաքրքիր եւ engaging, այսինքն գրավող։ Գրավիչ, հա։ Եվ դա ես ասացի արդեն ոնց ես դու անում, ինքը պետք է ունենա storytelling-ի կոմպոնենտներ եւ այդ story-ի մեջ պետք է լինի authenticity-ություն, իսկականություն, խոցելիություն եւ այն ամեն ինչը, որը որ թույլ կտա քեզ եւ մյուսին այդ կո story-ով նույնականացնել, այսինքն նմանացնել եւ հենց այդ խոցելիությունն է մոտեցնում երկու կոմունիկատորներին, չէ՞։ Այսինքն մեկը պետք է լինի կարճ, պարզ, հասկանալի, մյուսը պետք է լինի օգտակար, հա, պրակտիկ, չգիտեմ ինչ որ տենց, եւ մյուսն էլ այնա, որ մենք պետք է հասկանանք, որ որ մեդիայում ոնց ենք մեզ պահում։ Օրինակ, եթե մենք բանավոր կոմունիկացիա ենք անում, հա, ինչն է լինելու այստեղ պրինցիպները, կարճ, հստակել, նորից ուղղահայաց, հետաքրքիր։ Եթե մենք գրավոր ենք անում, պետք է օրինակները փոխենք։ Եթե մենք խոսում ենք մեծ լսարանի հետ, էլի պետք է մեր մարմնի լեզվի վրա աշխատենք եւ այլն։ Այս բաների, կանալների տարբերության գիտակցումը, որ աուդիտորիային, որ ինֆորմացիան տաս։ Այսինքն դու կարաս լիքը լավ storytelling-ներ պատմես, եթե դու TEDx Talk-ի ժամանակ ես խոսում, բայց եթե դու գնում ես օրինակ բանկի խորհրդի անդամներին ինչ որ ֆինանսական հաշվետվություն նկարագրելու կամ բյուջե, հա, այս վերջերս ոնց էր մեր բյուջեն, որ ներկայացրեցին, ասացին մոտավորապես sense թիվ չկար մեջը, չէ՞, ոչ մի լոգոս չկար, ոչ մի ռացիոնալություն չկա լրացուցիչ։ Բյուջեի մեջ թիվ չկար։ Դե տիպը, հա, ինչ որ տենց բան եմ հիշում, որ ազգային ժողովում խոսում էին այն մակարդակի, որ այ մենք զգում ենք, մենք հավատում ենք, ինչ որ sense։ Տոնցեսական աճանը քարանիշ։ Այդ է, էլի, այդ մենք, այս եթե դու կոնտեքստը նենց է, որ դու լոգոս պետք է օգտագործես, իսկ դու լիքը պաթոս ես օգտագործում, լիքը էմոցիա ես օգտագործում, եւ ոչ մի ստատիստիկա, ոչ մի կոնկրետություն, ոչ մի ապացույց կամ ինչ-որ հղումներ վստահելի ինչ-որ տենց ուղությունների, սորսերի, դո քո կոմունիկացիան չի ստացվում։ Դա է դիրեք երևի։ Հասկացա։ Իսկ բիզնես ստրատեգիայի մասով, թեման է, քանի խոսում ենք այդ թեմայից է խոսում։ Ինչ այդ բիզնես ստրատեգիան։ Հիմա ոնց որ կոմունիկացիան բացատրեցի, ինչ է հաղորդակցությունը, բիզնես ստրատեգիան ինչ է ու խիա պետք։ Նայ, ես իմ դասը դասավանդում եմ Harvard Business դպրոցի кейսերով, այսինքն իրական պատմություններով կոնկրետ
Մի քիչ հիմա տենց ուսանողությունը դուրս եկավ բաներով, վիլաներով, ու տենց ինչ-որ տենց տարբեր բահերով, ու ասեցին, որ մենք պահանջում ենք ծիորյա, չի կարելի սենց քեյսերով մենակ եւ այլ, մի քիչ դասս փոխել եմ, դարձրել եմ, մի քիչ էլ ծիորյա եմ մեջը մցրել, այսինքն մինչև Coca-Cola-ի կամ IKEA-ի կամ չգիտեմ Walmart-ի քեյսը ռեալ քննարկել է, մենք մի քիչ փորձում ենք հասկանալ ինչն է մրցակցային առավելությունը, border բան, այնպես ինչ-որ բան է, value chain բան, այնպես բան է, որ իրանք գործիքակազմը իմանան։ Մի քիչ նաև մենք խոսում ենք օրինակ ratio-ներից, թվերից, կամ ասենք ոնց վերլուծես exhibit-ները, հա, ասենք թվերը ոնց նաես trend օրինակ գործուն ունի, որոշակի թե չէ, կամ որ ասենք, չգիտեմ, բաները, շրջանառու միջոցները ցածր են, օրինակ, դա լավ է, թեվա թե ինչով է վատ, դա ինչ ռիսկեր կարող է պարունակել, տենց ինչ-որ բաներ, խոսում ենք տենց թեմաներից, բայց հիմնականում խոսում ենք կոնկրետ քեյսի վերաբերյալ։ Իմ մոտեցումը այն է, որ չկա դեղատոմսային միջոցներ։ Ով չգիտի ինչա բիզնես քեյսը, հատկապես Harvard-ի, փորձեմ մի հատ ներկայացնեմ, թե դու դավել ա դու ներկայացրել ինչա բիզնես քեյսը։ Դե դու ասա, լավ, ես շատ եմ ինչ-որ խոսում ինձ ձեռն։ Եվ դու ես ծա նորմալ ա։ Լավ, ուրեմն բիզնես քեյսը ինչ ա, ինքը ոնց որ հայտնի կազմակերպության հաջողության պատմություն ա, բայց որը սակայն, այո, չի ավարտվում կոնկրետ պատասխանով, որ այս ենց արեցի, սենց եղավ։ Ինքը միշտ ունենում է ինչ-որ անավարտ մոմենտ իր մեջ, ու իր ոնց որ նախաբանի մեջ ասում են, որ Walmart-ի CEO-ն կանգնած էր պատուհանից նայում էր եւ ասում էր, Սեմ Բոլտոնը ոնց էր ազգանունը, չգիտեմ, Սեմ, ես իմ հիմնադրի ժամանակով այս, այ ինչքան առաջ ենք մենք գնացել, բայց ուր է, ինչ ու ինչա պետք անել հիմա, բացվել Պերուում թե չբացվել, online-վել թե ոչ, փոխել մեր ռազմավարությունը, հա, միշտ ցածր գներ կարքախոսից, որը կստացի մեր կազմակը սուպերմարկետից մեկը տենց վերցրելա ու օգտագործում է, բայց այդ Walmart-ի ոնց որ գաղափարախոսությունն է, էլի միշտ always low prices, չէ՞, always low prices, թե մենք պետքա հիմա differentiation-ի վրա աշխատենք, որտեվ նայում են target-ին եւ նայում են, որ target-ը ինչ որ differentiation moment-ներ անում, Missoni-ի հետ կոլաբորացիա անում, Stella McCartney-ի հետ կոլաբորացիա, հա, օրինակ տենց, ու բայց լինելով այժան ապրանքների սուպերմարկետ, ու այդտեղ քեսը ավարտվում է եւ գնում է կազմակերպության պատմությունը, գնում է տարբեր ինչ որ իրավիճակներ, որոնք որ իրանք հայտնվել եւ գնում են թվերը, իրանց հաշվետվությունները, իրանց ինչ որ պրոգնոզները եւ նաեւ ինչ որ sense, եւ ուսանողը պետք է այդ սաղ ինֆորմացիա հիման վրա անի իր վերլուծությունը եւ բանավեճի միջոցով, որոնք որ բոլորը կարդում են, հա, այդ քեյսը ամեն մեկ իր կարծիքով, իր պրոգնոզով գալիս է լսարան եւ սկսում են հիմնավորված բանավիճել։ Հա։ Ես համարում եմ դա մի հատ sense շուտ գժական ատմոսֆերա է, որովհետեւ օրինակ երբ որ դու ամերիկանում ես, MBA ես, չէ՞, հա։ Ահա։ Strategy novel Martin-ներ դասը։ Ну հա, մենք նույն դասն ենք կարդում, կարելի ասել չէ, նույն syllabus-ն է։ Ինքը ուղղակի MBA-ում, ես էս վերջի մի քանի տարին Master of Science in Management-ում եմ կարդում, եւ հա նույն մեթոդաբանությունն է դրում, այսինքն դու դինամիկան զգացած կլինես։ Հա, մեր մոտ էլ էր բանը, Porter, Ciorán Porter-ը, իսկ ամեն օրվա դասերը այդ հենց business case-երը կարդալներ, ուսումնասիրելներ ու դասի ժամանակ քննարկելներ։ Որ շատ հետաքրքիր էր, որ քո գնահատականի կեսից ավելը հենց քո լսանի ակտիվություններ։ Որ քեսօր ասում եմ, բացի այդ ինֆորմացիան հասկանալուց, մարսելուց, այլ կարողանալ այդ արգումենտներով մնացածին հասցնել քո տեսակետը, որը նաև բերում է հաղորդակցման որակի բարձրացման։ Այո, ու այսինքն դու սկսում ես արդեն ոչ թե պայքարել դիմացինի դեմ, այլ սկսում ես համագործակցել, բանավիճել եւ համագործակցել, կառուցել քո արգումենտը դիմացինի արգումենտի վրա, շարունակել։ Շատ ժամանակ, օրինակ, մենք իմ ուսանողները եւ ես, երբ որ իմ MBA-ն-ի անում Ամերիկայում, ես սովորեցի մի 3 հատ кейս անում ինքնուրույն մենակով անելուց հետո թիմային աշխատանքին։ Այսինքն ես հասկացա, որ այն բոլոր
նյուանսները են բոլոր կողմերից, հա, ոնց որ dimension-ները, ոնց որ ամեն grain-երը քննարկման, ես չեմ կարողանում մենակով ունենամ իմ arsenal-ի մեջ այդ բանավեճի ժամանակ, եւ ավելի լավա դա թիմով, թիմային քննարկման արդյունքում ոնց որ հասկանալ։ Եվ մենք աշխատում ենք թիմով, որ դեպ շատ բազմա մշակութային խումբեր, բայց որ խորանում շատ նման ենք իրար մենտալիտետներով, էլի։ Ինչ ազգերքային։ Հրյաներ, ռուսներ, ուկրաինացիներ, թուրքեր, ես էի հայ, մի հատ կամերկոտ հնդիկ էր գալի գնում, ընդեղ որտեվ չէր դիմանում այդ մեր պոսսովը։ Խմբակային աշխատանքը չէր վերածվում քաղաքային։ Չէ, չէ, նենց այդ արկիր էր, այդ որ օտար հողի վրա ես, այդ սախ նացիանալնի բանլը ոնց որ մի կողմ ա գնում պալիցիչսկի, ու սկսում է այն մշակութային նմանությունը, մենտալիտետային նմանությունը, որ իսկապես մոտեցնում ա։ Հենց որ տենց հա սովետական մարդիկ էին հիմնականում իրար այդ մոտիկ, ու այդ տենց թուրք բան վիճակները, հրեա բան էց սա։ Ես որ Ամերիկայի, տենց տրադիցիա կա, որ ուրիշ ազգերից ներկայացուցիչները մի օր այդ ոնց որ այդ ազգի օրներ կամ երկրի, ու դու պատմում ես քո երկրի մասին, ու քո մշակույթից ինչ-որ մի բան էր կիսվում, հիմնական ուտելիք էին բերում։ Ես Ամերիկայի իմ ընկերներին խնդրել էի տոլմայի սարքը Աշխենին, հիմա Հայաստանում ինքը, այդ դպրոցում թուրք տղալ կար, որ թուրքիայից երեկ է, ու տենց թեմա բռնած, ինք ասմա տոլման թուրքական էր, ես ասմա չէ հայկական, ինք ասմա թուրքական, ասմա ընգեր հայկական, ու մեկ է որ դեպ, պտի դու հումի տոլմա ոտաս, կեր լսի էլի, պրծավ, արգումենտը տենց պրծավ, որ ասմա կեր հայկական տոլմա է։ Լսի, կսաց էդ հարցտել էլի հայկական, թուրքական, վրացական, բան տենց, այդ մշակույթի մեջ, որ փորձում ենք ինչ-որ սահմաններ գծել, ինչքան խնդալու է, չէ՞։ Մարդ կա այդ իր համար կյանքի նպատակա, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն, չգիտեմ, տոլմեն ճանաչեց հայկական կամ ադրբեջանական կամ լավաշի, որտեղ ամիսներով քննարկումներ է գնում։ Ինչ ափսոս, չէ՞։ Ես չգիտեմ դա ինչի համար, ազնիվ չգիտեմ, չեմ հասկանում դա, չգիտեմ, հա, օքեյ, տոլմեն ՅՈՒՆԵՍԿՕ-ն ճանաչեց հայկական, տոլմեն լավաշն է ճանաչել, բայց ինձ թվում է տոլմեն սկսի թուրքական պետք է լինի, չգիտեմ ճիշտ ասել, ես լուրջ մեկ է այդ մակարդակինի ինչ ճանաչել, բայց այդ մարդիկ որ ուրախանում կամ տխրում են դրանց, որ արդենս ինքը այդ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ինչա մեծ մասը չեն ասել, ճիշտ է, ինքը բանա երևի մշակույթային պատերազմի մի մասն է, որ հետո ինչ որ մի ձև դա օգտագործվում է, չգիտեմ, այս ծմը դրանից պետք է բարձրելն է, լորջ էտ, որտև եթե դու իչնում ես այդ մակարդակին ու սկսում ես այդ թեմայի մեջ տենց ինչ-որ կրվել բան, խորանալ, ինձ ծմը հաստատ պարտվելու ես, որտև ինձ ծվում է այդ տիպի մակարդակի պատերազմի մեջ պետք է լրիվ ուրիշ գործիքակազմ ու հմտություններ։ Թե օրինակ ծմը մեր հարևանները այդ մասով ահագին աշխատանք անում են, օրինակ նայ հիմիկվա դեպքերը, չէ՞, ինչ որ մեր եկեղեցին վերցնում են, ասում են այդ հայկական եկեղեցի չի, այդ ալբանական եկեղեցի է, կամ այդ հայկական խաչքար չի, ես իմ իջականա, այս տարածքի մշակույթն է լրիվ ադրբեջանական է, հեսա տեսեք ՅՈՒՆԵՍԿՕ-ն ճանաչելա այս ադրբեջանա, այս մեր մշակույթի մի մասն է, ու դա ոնց որ բրոդքասթարվում, տարածվում է սաղ աշխարհին, ու սաղ մտածում են, թե հա դե եթե սիրանց մշակույթի մի մասն է, այս հայկական եկեղեցի չի, ուրեմն կարողա ճիշտ են ասում։ Պետական մակարդակի վրա համաձայն եմ, կարևոր է այդ storytelling-ը, շատ մեծ նշանակություն ունի, օրինակ իմ սիրած պետական storytelling-ի բանը պատմություն է նա, որ Աֆրոդիտան միթոմ թե ծնվելա Կրիտում, հա, Կրիտում ա ոնց որ, թե Կիպրոսում, ոչինչ, ծնվելա անդե, ու բանից, այս ալիքների, բանի ծովի փրփուրից ծնվել է Աֆրոդիտան, ու սաղ գրում են իրանց մեղրամիսը ընդե անցկացնելու, բայց ասենք ոչ մեկ հարց չի տալի, ով է Աֆրոդիտան, դեզ մոտ չի եղուց եկը ծնվե, ինչ էշ պատմություն, բայց ինքը կոնկրետ էկոնոմիկա է առաջ շարժում,
Տես այդ պետական մակարդակի վրա համաձայն եմ, կարող է կարևոր է բան տես UNESCO միգուցե կամ օրինակ Euronews-ով պետք է տես the land of fiery փոխարեն լինի, չգիտեմ, Noah's route կամ ինչն է մեր այդ the land of freedom setting, չէ՞, հա տես բայց ինդիվիդուալների մակարդակի վրա այդ իմ համար խնդալու է, որ ասենք մենք դնենք, ասենք ապեր էս մեր երաշտությունն է կամ չգիտեմ, էս մեր կուխնյան է, քաբաբը մենք ենք արել, բայց հաորման կամ հարիսանումն է, չգիտեմ, ես դա չա ունեմ, ես արդեն սա ոչ միայն թեորիան գիտեմ, այլ պրակտիկան է ավելի տրանս դե ռազմավարությունից ենք խոսում, հա, բայց այդ մասով մի բան եմ ասում, որ անցնենք էլի ռազմավարությանը, լիքը մարդիկ իրանց համար այդ մշակույթի մի մասը, չգիտեմ, քյաբաբումն է կամ դոլմենումն է կամ իրանց հպարտանալու իրանց ինքնության մի կտորն է, օրինակ դու ինչով ես հայ, մենակ լեզուն չի, չէ՞, լեզուն մենակ քիչ է, ինչ որ ուրիշ լրացնող բաներ պետք է լինի, այդ ուտելիքը, երաշտությունը, չգիտեմ, դուդուկը, դոլմեն, լավաշետ, այդ երևի լրացնող մասերն է, որ քո ինքնության մի մասն է, որ դու դրանով հպարտանում ես, որովհետև դու ունես հաց, որ մի քանի հազար տարեկան է, դա ապացուցում է, որ դու մնացածից հին ես, ուրեմն երևի մնացածից լավն ես, հա, բայց այդ հացը ով է բերել, ասենք կարող է բյուզանդացին ամես սորացրե, չէ՞, այդ ոնց եղավ քո հայկականը, գիտեմ, ունենք որ ասում խաորման հայկականը, խաորման ոնց կարող հայկականը լինի, եթե բրինձը Չինաստանից եկել միջնադարում, օրինակ այտենց բաներ կա, որ կարաս խորանաս, ասում եմ խաորման, խափաման, խաորման հայկականը հարց չկա, հա, որ բայց բառը ի՞նչ, այդ ի՞նչ բառը, չգիտեմ, ինչ որ ինստումա թուրքական ցակում ունեցա, կարող է այդ ինքնությունը հասկանում ես, մենք դենց, բայց հետո ինքը դենց ցավոտ է, երբ որ դրա մեջ խորանում ես ու դրանով հպարտանում ես, օրինակ դենց մի հատ դեպք եղավ, մի հատ վարորդ ունեինք, գնում ենք իրար հետ Ղարաբաղ ու խոսում ենք հայկական արժեքներից, բան որ կսացի շատ դժվար է հասկանալ, որն է այդ ինքնությունը, այդ identity-ի բանը, կազմող մասերը, որոնք են, ազգանունն է, քո ռելիգիան է, քո ինչն է, թե դու որ ասում ես ես հայ եմ, այդքան է հերիք, իմ համար ամենակարևորը լեզուն է, լեզուն, հա, որ մենք մի լեզվով ենք խոսում, իրար հասկանում ենք, ու լեզուն նաև պարտադրում է քո մտածելակերպի կտորն է, այդ բաբշի առանձին թեմա է, ոնց է մեր լեզուն, մեր մտածելակերպը կազմում, շատ հետաքրքիր թեմա, ես փորձում եմ հպարտանալ ոչ թե լավաշով, այլ իմ ու իմ ընկերների առած լավ լավով ու դխում եմ նաև իմ ու իմ ընկերների հարազատների չարացով, հա, հիմա այդ վարդի պատմությունը ինչու՞ էր, որ չեմ ասում ցավոտ, այլ որ դրա մեջ սկսում ես խորանալ, հա, ու ինքը շատ խարխուլ ինչ որ մի հատ այնպես դաշտ է, դժվար է դրա վրա կանգնել, այնպես ամուր, ուրեմն խոսում ենք էլի այնպես որ մենք բան հայերս բան այնպես ինչ որ, ու ես էլ ինձ մի քիչ պասիվ եմ բան, որովհետև չեմ ուզում այդ պանդորայի բանը բացեմ էլի, ոնց որ բոքսը, ու ասում եմ իսկ հիմա նայ ախբորս ինչ երկ եմ դնում ու դնում ա մի հատ երկ, որ ես շատ սիրում եմ, եւ այդ երկը Վակիֆ Մուստաֆազադեի Night Bakuna, ինքը ասում էր լավնա չէ մեր Արնո Բաբաջանյանը, ադրբեջանական երկեր, դա սովետական ադրբեջանական, որ նայում ես իրանք շատ համագործակցում էին, չէ՞, այդ էստրադան սովետական, ինքը տենց շատ նման էր, թե Մուսլիմ Մագամայևը, թե Կապզոնը երգում էր Արնոյինը եւ Մագամայևն էր երգում Արնու Բաբաջանին ու տենց, դոյս ինքը դաժե այն ժամանակ այնքան խառնված ա եղել, որ հիմա մարդիկ շատ confused են, ու հիմա փաստորեն եթե այդ երգը իր identity-ի նույնականության, հա, մի մաս էր, բայց պարզվում է, որ բաբշե չէ, մի քիչ շատ ցավոտ է, այսինքն հիմա հպարտանալ նրանով, որ տոլմենա քոնը, ու հետո որ պարզվում է, որ այդ տոլմեն դաժե թուրքական էլ չի, այլ օրինակ չգիտեմ հունական, հա, կամ ասորեստանից եկած է, ինչ որ կամ չգիտեմ որ ցեղերից, միգուցե կամ լավ ռիսերչ արա ու իսկապես այն միակ հայկական չգիտեմ ինչը, որ կա այդ դրանով հպարտացի,
այդ տրեխը խոսքի կամ ինչ-որտեղ դից կոշիկներ կարի ու մանավի ասա հայկական կոշիկ կամ գինի կամ էլ երևի թե մի քիչ ավելի բաներ ավելի հեշտ բաներով է պետք պարտանալ օրինակ լավ գործերով հա լավ գործ այսինքն ուրույն ինքը հմտությունից է կող բանը էլի ռեսուրսից ռեսուրսի վրա հիմնվել է մի քիչ ավելի կարճաժամկետ ստրատեգիա չէ ռազմավարության հետ գալով Mm-hmm. Եթե դու ունես ռեսուրս, օրինակ հանք կամ չգիտեմ ինչ որ տենց, հա, որը վերջանալու կամ նաֆթ, հա, ինքը երկարաժամկետ ռազմավարություն չի, բայց եթե դու ձևավորում ես հմտություն եւ ինքը քո ուրույն մրցակցային առավելությունն է, դա ավելի հեշտ բան, այսինքն դժվարա ձևավորվի, ձևավորվում ինքը, դժվարա ձևավորել, դժվարա պահպանել, դժվարա կենտրոնացնել քո ամբողջ ուժերը իրան սпасարկելու վրա։ Բայց ինքը այնքանով է հեշտ, որ ինքը կայուն է, քոնն է։ Դից, դուք քո ասած այդ լավ գործերը ու բարի գործերը երևի, երևի դա է պետք հայ ոնց որ իդենտիչնեսը համարել եւ աշխատել դրա վրա։ Չգիտեմ ճիշտ ասած։ Դժվար հարցը։ Դժվար հարցը։ Վերջի հարցը։ Ավելի դժվար։ Որնա քո մոտիվացիան ամենուր արտանանալու ու անելու ինչ որ անում ես։ Փոփոխությունը դեպի լավը, որտեվ ես գում եմ, միգուցե դա մեծ ամտություն է, բայց ես կարողանում եմ ինչ որ փոփոխություն անել։ Լիքը տարբեր փոփոխություններ։ Ու մաներ համ մաներ համ մեծ համ չգիտեմ կրթության ոլորտում համ կյանքի ոլորտում այսինքն օրինակ դա շան հետևից հավաքելն է որը որ ես տես ու մենք տես մի հատ խումբ ունենք շնասերների որ Եհովաների վկաների պես ցելոֆաններ ենք պահում ջեբներս ու հենց թազամարդ ենք տեսնում շնով ասում ենք իսկ դուք ունեք տոպրակ իսկ դուք հավատում եք ասում են տոպրակ եք մենք դավանում հա որպեսի տոպրակով մարդիկ հավաքեն թե մոտենալով որ ասենք որ տես 4 անգամ քաշումա ու վերջինն էլ է քաշում կտտցնում ասես ու ինքը կարծում է որ ինքը գնում է ինչ որ ու ոչնչանում է բայց ինքը չի ոչնչանում այդ անտերը ինքը ընկնում անդե որ դա քո երեխեքն են խաղում ու դու ես ապրում հա ու մոտենալա ու ասելով այնորը ասցի տենց բան ասում հա ճիշտ ես ասում հոպար ջան արասի հոպարը դու ես կտամ սատկի ձեր հոպարը որն է գոնե ապեր ասենք հա դա ես դարել եմ արդեն հոպարի տեսքի մարդ դե ասես 40 նած մարդ ես դե հա բայց ես կարծում որ ես հենց չգիտեմ 16 եմ իմ ֆսիխոլոգիայի մեջ իմ բանով էլի կարծիքով թե ասենք օրինակ հեծանի վիշլեմը հակնելով անպայման ու նոր հեծանիվ քշելով եւ թե օրինակ իմ գործում ինչ որ օգուտ տալով փոխելով մտածելակերպ հարցադրումներ դնելով որոնք որ մտածելու տեղիք են տալիս թե ուսանողների մոտ թե արդեն մեծահասակ սովորողների մոտ որտեղ որ եթե տրեյնինգ է ինչ որ կորպորատիվ կամ ինչ ինչ շատ դուր է գալիս որ մենք օգնում ենք արփի հետ միասին օգնում ենք երեխային ընտրել ճիշտ մասնագիտություն ըստ իրանց ցանկության, ըստ իրանց ուժեղ եւ թույլ կողմերի գիտակցման, գիտակցված քայլա դա։ Ինչ շատ դուր է գալիս, որ ես ու իմ կինը Յանան պես-պեսն ենք առաջ տանում ու բավականին ինքը մեծ հաջողություն ունի այսօր Երևանի Գյումրի գունազարդման քարտեզ նրա մենք մի հաղորդում ունեցել ենք իրար հետ։ Առաջ պատկասնայինս հա։ Ու ինքը ռեալ ավելի երեխեքին սովորացնում է սիրել իրանց երկիրը, այսինքն այն շենքը կամ արձանը, որ դու գունազարդեցիր քո գույներով, ինքը դառնում է արդեն քոնը, դու կողքը չես զիբիլ գցի կամ վրան իրեք տարանոց մի հատ վատ բար գրես, հա, այդ արձանի, որտեվ քոնն է արդեն դառնում։ Այդ ամեն ինչ շահավոր դուր է գալիս, ու ես կարծում եմ հենց այդ փոփոխությունը, որ ես ամենուր իմ առօրյայով իմ գործունեությամբ մասնագիտական որ անում եմ, դա է ինձ մոտիվացնում, որ էլի անեմ ու դա ինձ էներգիա տալիս։ Դες ես կարամ ասենք ժամը 6:30-ից 9:30-ը AUA-ում ուրփաթորվա այդ են չալաղաճ ժամանակը, երբ որ սա кайֆ են ստանում, խմում են, բան ինչ որ շփվում են, բան լիքը ծնունդներ են բան, ու այդ ժամանակ ես կարամ դասավանդեմ
ու գնամ միանամ վերջում այդ խնջույքին ու լինեմ հենց այնքան էներգիայով լի, ոնց որ իմ արդեն չգիտեմ 4 բաժակ խմած գինի խմած ընկերները, որտեվ ինձ դա կայֆ է տալի, ահավոր։ Հասկացի։ Այդպես։ Մերսի շատ։ Քեզ մերսի։ Քո բռնած գործն է, հաջողություն Սուրիկի ջան։ Մերսի քեզ էլ։ Մերսի Նարեկ ջան։ Come on, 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 come on